Դատախազության ներկայացիներին աննշապես որևէ բան չունենալով նրան դեմ ես դեմ եմ որի մարկերից նրանց աշխատավարտ տրվի։ Բարս պատճառով չեմ կարող բոլորին անվանական ասեմ, բայց առնվազն մի մասին մեր գրասենյակում իրենց ստացած աշխատավարձի տեսով աշխատանքի չի ընթունի։ Ոչ մի գապչունի, ապուրինի գույքի վերնական սپانետ այն կարուսակարքը որ մենք ունենք ոչ մի գապչունի իրավական պետությանը եթե Հայաստանի դատարաններում իմ ասածից հետո Իվանոսկոկոցիների որոշումներն ունի բոլորը ինչ որ մեր փողում ներենացվելու ընդեմ Հայաստանի Հանրապետության որոշումներին ընդ որում գումարները լնելու են հսկայական ես փոճաշում միդան zwischen acht kindelingen wo chines nachkindelingen wo sortayin nomenklatura inaschan jolguchan մենք պետք է համակարգիր ձևավորենք 45-50 տարի եւ ավելի տարիքով մարդ Այսինքն մարդ, ով որ 2000-ականների սկիզբը միջև աշխատել է, 90-ականներ, 2000-ականների սկիզբը հնարավորություն է ունեցել աշխատել, ամենայն հավ, ու, հավանականությամբ, ամենայն հավանականությամբ, եթե ինչ որ հիմքը լինի ես գործը կմնեմ, նրա որիքի մրնագանձման խնդիրը բարձրանալու հիմա կբացատրեմ ինչի։ Ինենք ཐادرեն կարող որ 벨յանը ունի գույք, որը չի հաստատվում իր եկամուտներով սկսած այդ 4.5 կապիտալյուսի բյուջե գնա։ Միտոին կնե գնում, միտոք շունը, միտոք կատուն, այս անօրեն կարթում են, ինձ ինչու շուշում են մի անգամից այս շոկի մեջ են։ Մե Into power-ը ունն է, որ այս օրենքը այդպես են գրել։ Փարիսեական եւ հերթական ստի դաշտա։ Անհնար է բանացել եւ գալ հաշտության, որով հետեւ օրենքը նախատեսում է, որ անձը, օրը գտնի, որ ես գուիքա ապորինիա, կարող է գալ, բանացել եւ վճարել արմավազն գույքի շուկայտան արժույն 75%։ Ենք տրեքա ճուննով աճարեք, այդքանով կառնեմ։ Բարևձե՛ս։ Մեր օբյեկտիվում կարևոր սեմաներ եւ իրադարձություններն այսօր ծրուցակիցս կոնսերն դիալոգ հաստամանական գրասենյակի ղեկավարից Գործընկեր միջազգային իրավունքի մասնագետ Արամ Մուրբելյանն է, է բելյան, իսկ ես կմեր օբյեկտիվում գինելու այսպես կոչված апоրինի ծախումնեցող ուղի կանցման մասին օրերքը։ Բարևձե՛ս։ Շնորհակալություն, Արամ, ստեղեք։ Շնորհակալություն հրավիրելու համար։ Thank <laughs> you. 2020 թվականին խորհրդարանը ընդունեց այսպես կոչված ապօրինի ցակում ունեցող գույքի բնագազմման մասին օրենքը։ Ես որքան<body> որ հասկանում եմ ինքնին անունը օրենքի դրահարույց է եւ իրականում բոլոր նրանք, ովքեր ընդիմախոսում են այս օրենքին, տարինակ իրավիճակում են հայտնվում, որովհետեւ առաջին հայացքից հասկանալի չէ թե ինչու պետք է ընդիմախոսել ապօրինի ցակում ունեցող գույքի բնագազմման մասին օրենքին։ Միջdeter կան գնահատականներ, որ դա ոչ թե իրական Ապորենից ակում ունեցող գույքի բնագանձման մասին օրենք է, այլ իրականում սեփականության վերաբաշխման եւ ունեզերկման։ Ըմ ճիշտ հարցադրում եք անում, հենց անվտանգության հետ կապված խոսքը գնում է այդ ապորենի բարի օգտագործման վերջերս մի միջոց մի, մի հաղորդման ժամանակ կնարկման ընդիմախոսները մի կողմից դա դատազության ներկայացուցիչներով զբաղում էր այդ հարցով ասած պետք է տարանջատեն խանցավորի եւ ապոռինին միջև այի խանցավորը այդ այն է ինչ որ հանցագործության հետ է կապված իսկ ապոռինին ըստ երեւության դայն բույքն է որի ծերբերումը չեն կարողանում հաստատել օրինական եկամտներից Եթե մենք ձևակերպում ենք վերցնում ոնց որ էլի հարցադրումը կլինի, հա դեթե օրինական երկամուտներով են կարողանում ապացուցել, ապա դրավաբանական է որ ապորինի է։ Սակայն եթե հաշվի առնենք օրենքի կիրառությունը, արդեն իսկ առկա պրակտիկան, հիմա առանձին առանձենք անդրադառնանք հարցին, լրջագում քննիներ են առաջանում ձևակերպման հետ։ Եթե մենք դիտենք այլերկներում օպտագորսող терմինաբանություննա, ավելի հաճախ օրինակ կարելի է տեսնել առանձ մեгаդրական տվյալների ծառի ծրագրանցման կառուցակարգ կամ քաղաքացիա տվյալարական ծրագրանցման կառուցակարգ երկուսի դեպքում էլ գույքի վորակում որը դա օրինական է ապոլինի է համ հանցավոր է ասենքն գույքի վերաբերյալ վորակումն է չեմ ողնակվում ինչի որովհետեւ երբոր հարցադրումը մոտավորապես ինչպես դուք ্তվեցիք դնում են դեմը կարծոք ապորինի գույքի ծրագրանցմանը ակայն հայտ պատասխանի իհարկե ոչ А ամենամեծ խնդիրը այդ Ունքի ապուրինի լինելու հաստատման գործընթացներ նույնն է ոնց որ ասել, դե մենք արդյոք որ հացագործները պատժվում։ Պատժվում։ Իհարկե դեմ չենք պատժվում, բայց այնուամենայնիվ մաս տային է որ հաստատվի արդյոք անձ իրականացրել է հացագործություն թե չէ։ Դե մենք արդյոք որ Երևան հաղթները պատժվում։ Իհարկե ոչ, բայց ամ առաժեշտ է, է ընդհանրակարգ որպեսի դա ողզվի, որովհետև եթե մեր մտայնությունը կառուցվում է մեր տրավմաբանական կառուցվածքի հետեւյալն է, որ այս անձը ունի ապուրինի գույք եւ այս նույն կապուրինի ամենք համարում ենք հաստատված դա քննարկման ենթակա չի դա ոչ մի հարց պատասխան չկա դա ապորինի ուղղակի մեզ պետք են դացակար, համար, և, ներքույ, է ենթացակը բռնալ դำձելու համար այս լուիսի ներքո իհարկե քնթրահարույց է դառնում բայց մենք ասում ենք որ եթե անձինք ունեն սեպականություն, այս Հայաստանի հարաբեթության համանդրություն Հայաստանի հարաբեթության համանդրական դատարանը բազմաթիվ որոշումներում այդ թվում նաև 20 թվականի դրոփոխություններից հետո ունի որոշումներ, որտեղ հստակ արձանագրվել է, որ սեփականությունը ճանաչվում է, ապահպանվում է ճանաչման պահից, դա որպես չկհնարկվող հարց առնում։ Եթե պետությունը ճանաչել է անձի սեփականությունը, նա ապահպանվում է, արդեն համարվում է սեփականություն։ Բայց նաև եթե օրինակ անձ ունի լեգիտիմ ակնկալիք, որը միջազգային ստանդարտին է եւ սահմանադրային իրավական սահմանա սեփականության տերմինը ավելի լայն է։ Հիմա փորձե արվում Այս անգամ ոչ թե լոսել հառնել օգտագործվել է ապօրինի գույքի терմինալ ուրիշի ճակմունեصور գույք։ Օգտագործվել է հակակոռուպցիոն դատարան терմինը։ Այսինքն, եթե ինչ որ մեկի գործը ապօրինի ճակմունեծող գույքի բռնագանձման, տեղափոխել են հակակոռուպցիոն դատարան որտեղ կոռուպցիայի դեմ են պայքարում, ես միանգամից այս տպավորությունը որը կտեսեք կոռուպցիոն գործընթաց գույքի բռնագանձում։ Well, ես որ բեն կոորինացնատարանում ասում ենք, դուք հիմա 80-ն ասի ու մեջ ժամանակա հատված՝ տվյալ ամձի, օրինակ 93 թվականից ակումունացակումը գուկի կոնկրետ գործերի մասին, կամ 96 թվականին ինչ որ ձերբերում, երբ որ այդ մարտը որևէ պետական ողջույն չզբաղացել, ոչ մի այն ինքը, ինքը իշխարիապատը իր ծնողներ, այսինքն որևէ առնչություն չի ունեցել պետական առողջության հետ, պետական համակարգի հետ, առաջին պետական ողջույնը զբաղացել է դրանից առիներ հետո։ Հասма ոչ կապ ունի պետական բաշխման եւս word-ը տա շորը գիդա ու գեքեդ կա ոչ նա ասում ենք լավ եթե արդ տան դիսալսելն շոր հանգամանք որը հետո եղել ասма ի՞նչ կապ ունի այսինքն շատ կարեւոր է որը մենք հասկանանք ինչի մասին է խոսքը։ Դա կոռուպցիայի դեմ պայքարի, այն կառոցակարգը, որ ունենք, ոչ մի կապ չունի։ Այն կառոցակարգը, որ մենք ունենք, ոչ մի կապ չունի ԱՊՈՒՐԻՆԻ ԳՈՒՅՔԻ ԲՌՆԱԳԱՆԶՄԱՆ հետ։ Այն կառոցակարգը, որ մենք ունենք, ոչ մի կապ չունի իրավական պետության հետ։ Կարող ենք ավելի մանրամասն քննարկել։ Միეთ նախադեպային ռազմում եւ կոռուպցիայի կանխարգելման դեմ կոնվենցիաներում կա հստակ գիծ, որ պետք է ֆինանսավոր գործունեության եւ ԱՊՈՒՐԻՆԻ ԶԱԿ անկային կապը մին։ Պետք է ճիշտ հասկանանք ինչի մասին եք խոսքը դնում։ Ա զաբուխսը դի կնարկումների ժամանակ բազմաթիվ են երևույթները, երբ тарբեր, իրալիս ֆունդամենտալ տարբեր երևույթներ, այս մի ինստիտուտը լուսիներ կուննա, ասկանա պոլինիզակում ունեցող քաղաքի ծրագրման մասին օրենքի մասին, եթե լսեք կառավարության տվյալահաշվություն, արտարածության նախարարության, իհարկեն ծրնագանձելու կողմ կխոսող անձն կարծիքը կտեսնեք, որ Այս առիթով դրումներ տակ՝ <table> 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 Ամ հանալաբոր ծուն եւ գից պարտավորություն պայքարել կորոպցիոն գործունեության դեմ այդ ཐվում նաեւ Խաղաղակցիա դատավարական գործընթացների արդյունքում ինչի որովհետեւ կորոպցիոն հանցագործությունները շատ դժվար են բացահայտվում եւ Այսպես քոչված ընդհանուր սկզբունքը համաձայն, համաձ որի հացագործությունը չպետք է շահավետ լինի կամ crime doesn't pay-ն օկտագործում, այսինքն փող չի տալիս, իմաստը հետեւան է։ Եթե ես կոռուպցիայի artigo-ով եսին վրա բերեմ օրինակները, որ որևէ մեկին վերա չবেরեմ, ի՞նչոր մեկը կոռուպցիայի artigo-ով ստացավ եկամուտ, եթե հասկանում եմ որ եկամուտ չի ստանալու, իսկ իր արտրություն չունենա ստանալու։ Դա պայքարի գործիքի տրամաբանություն է։ Այս լույսի ներքո պետությունները կարող են ունենալ կոռուպցիոն հացագործությունների а դեմ பை կարի գործի կորը կոչվի քաղաքացիա դատավարական կամ քաղաքացիական բրդագանձում ու մոտավորապես որպեսի պատկերացնենք սա շատ արդյունավետ կգործի այ երկրներում որտեղ ապածուցման ստանդարտը քաղաքացիական եւ քրեական գործերում տարբեր են այսինքն եթե մենք դիտարկենք որ քրեական գործը հովանձին մեգավոր ճանաչելու համար ապարտಾದիլ պահանջի հանդիսանում այսպես կոչված հիմնավոր կասկածից վեր ապածողական շեմը Եվ օրինակ նույն Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ մի շարք այլ երկրներում քաղաքացիական գործերում գործում է Հավանականությունների հարաբերակցության սկզբունքը, կամ այսինքն ավելի հավանական է, որ սա այսպես է, քան այնպես։ Ու տեսսյուսն ավելի հավանական է նա է հաղթում, այսինքն դա տարանը չի ասում ինձ համար համոզի չէ ձեր վերջնական, ասում է երբստել համոզի չեք, բայց դուք ավելի համոզի չեք, դուք հաղթեցիք։ Այդ երբ որ այս երկու տարանջատումը կա, իրականում տեսսյուսը մեծ շատ ավելի շատ են այս երկուսը, այս տենց մի քիչ ավելի իրարից հեռու տարանջատումներ ելեցի, ապա այն դեպքում ասում եմ, մենք չեն կարողանում ապացուցենք, որ անձը կար կարգ ստացել քրիա դատավարական թույլատրելի ապացույցների ընդհացակարգելի արդյունքում, այնտեղ պետք է մեր օրինակը մենք համակցություն, ողակե ապածուցներ, ապածուցների թվելատրելության ինչ որ ստանդարտներ եւ այլն։ Եվ ասեմ, բայց քաղաքացիի դատավարականով ես կարողանում եմ ապացուցել, որ լոսական շարքը կվերցրալ։ Ես չեմ կարողանում որ օրինակ ան ողակե ապածուցները, օրինակ այլ գործընթացով, հա, եւ դրա արդյունքում ես բրնագանձում եմ այս գիքանս ստարի հայտարագիրը ի ներկայացրել եմ, ստարի հայտարագրում է, ճի է reven, բայց ես տեսնում եմ Ձեր մոտ մի հատ մեծ ցած, հա, բայց այդ ցածը չեմ կարողանում տեսնեմ, որտեղից է հիմնավորել համապատասխանաբար, ես ինքը մենք ղեկավար գծից որ դա քաշարկ է։ Քաշարկը կոռուպցիա է երևույթը։ Ես դրա համար ձեզ քրեական պատասխանատվության չեմ ենթարկում, որովհետև ճունեմ դրա համար բողոքար հանգամանքները, բայց Ձեր գործը դեռից վերքում եմ։ Հա, այդ այսպես կոչված քաղաքացիական դատավարական բռնագանձումն է։ Հա, օրինակ, եթե բարձրver որ ինչ որ մեկը ստացել է քաշարկ, Այ քրեական տվյալների արժունքում այդ գումարը հանցագործության առարկան բնագանձվելու էր։ Եվ եթե չեն կարողանում քրեականը կարող են քաղաքացիականը։ Սա օրինակ բնորոշ է Ամերիկայում կարող է դիտառվել։ Իմի Հայաստանում քաղաքացիական տվյալարության ապահովման սխեմա շատ մոտ է քրեականին, որովհետև ճարտարապետ դատարանը մի շարք որոշումներ կա, որտեղ օղակյորեն ասում են, որ դատարանը իրավունք ունի յենթադրությունների հիման վրա որոշում կայացնել։ Հետադարը պետք է համոզվի, ճիշտ է, մի քիչ ավելի ծածր է, համակցության պահանջ չկա, ուղղակի ապահովիչների պահանջ չկա, բայց դա տարը պետք է համոզվasList լինի յեղած ապահովիչներով, որ իրականում ոչ թե 1-ը ավելի հավանական, այլ 1-ը հáctել է։ Եվ դրա դեպքում գործում է պրեզումցիաները, որովհետև կանոն հայցորը, եթե չհամոզես ճապոցուցից բաժնվում են մի քիչ ործծված դա, քүмքա որոնց առանց այլ կարքաուներ որոշ դեպքերում պատասխանողը ինչ որ մང་ պետք է պատծիցի մեր գլոբալը ասում։ Հիմա նայեք, երկրորդ դեպք օրինակը վերամ, նոր նորից էստ տարբերակով։ Ամերիկայում էլի դիտարկված օրինակ են վերում, գտնվում է մի հատ ավտոմեքենա, որի մեջ կա արգելված իրեր, օրինակ՝ թմրամիջոց։ Հիմա ինչ ենք անում մեր դեպքում։ Այս մեքենան գրանցված արտասահմանյան ինչ որ ընկերության անունով, ჩვენ կարողանում իդենտիֆիկացնել, ում է ֆիզիկապես պատկանում եւ ով է կառնացրել այս մեքենան։ Այն ենթադրում ենք, որ X մարդն է դարել, բայց չունենք ապացույց եւ չեն կարող ապացուցել։ Հիմա Հայաստանում ինչ է տեղի ունենում նման դեպքում։ Մերտում ենք այդ ավտոմեքենան, դառնում ենք հատուկ պահպանող տարածք։ ਉս փոսում ենք քրեական գործի ինչ որ ընթացքը։ Նույնիսկ որ կփարզեն կովա, ինչա, եթե չփարզեն այդ ավտոմեքենան այդտեղ կմնա ու կփչանա, կվերանա։ Ինչ են անում Ամերիկայի Միացյալ Նահանգների դիվկում չեն կարողանում գտնենով, գիտեն որ ես կազմակերպությանն ենթադրում են որ պատկանում է এক্সմարթո։ Պետությունը դատի է տալիս մի քիչ տարօրինակ հնչի ավտոմեքենային։ Գա, բայց հենց հենց կոնկրետ ավտոմեքենան գاورինակն է, այսինքն կա, թե բաց են Ամերիկայի պրակտիկան, ասենք նայում է հետազոտում այս գործը նայելու ժամանակ, ես էս նյութերը ասվում ասելուց կա ասենք նահանգը ընդեմ save Toyota RAV4, ես ինչ համարի, ես ինչ բանով։ Հիմա գրանցված է ինչ որ Ունող հայ մենք քഴ്ների, բողոքամեր քഴ്ներին ինչ որ կամ Delaveri-նշուր միar կորպորացիայի վրա, որ իր հերթին գրանցված ոмяտուլիշ բանի վրա, որը գրանցված ատի խոանի ինչ որ մեկի վրա, ընդհադրում ենք որն է կապունիքս մարթո հետ։ Ճանոчуմ ենք իքս մարթոուն, ասում ենք նայեք մենք դա տենք տվելés մեքենան, որ իր սեփականությունը պանջանք։ Դուél կարազգած դատիտ, ասա ապացուցես որ կոննա։ Իքս մարթը հասկանում է, որ հենց որ ինքը եկավ դատարան ու հայտարարել է որ իրանն է քրյական գործում ինքը դառնում է Նշա՞ց մը գա՞ծ է չգա։ Արձնքում հանցավոր գույքը մտնում է շրջանառության մեջ։ Աუქցիոններում լինում է որ երբեմն անօգտիկներիից չգիտեմ ինչ է։ Դες մեքենաները շատ արագ անցնում են գործընթաց մտնում են շրջանառության մեջ։ Սա համայրը բացառվում է այն դեպքերում, երբ որ այդ դրա սեփականատերը հստակ գտնկով է։ Սա հիմնականում այն դեպքերում է, երբ որ այդ գույքի սեփականատերը չեն կարողանում հստական կովա չկա չիդենտիֆիկացտում տարբերացումից։ 23-րդ օրինակներ։ Երորդ օրինակը այն դեպքերում է, երբ որ ապետություններում արկայը հայտարարագրման ինստիտուտին ի խանել արունախ չունի կրկին ամերիկյան ռեալցան հանգներում ընթոված մոդելը այսինքն տարիներով մարտիք դալեսի եկամուտների գլխի հայտարարագից մեկ էլ մի տարի x մարտը որը ամեն տարի տվել է իր հայտարարագիր եկամուտների գլխի մասին մի անգամի ձեռք են վերում ասենք 플որիդայում մի հատ մեծ տուն գալիս են մոտոսփենքները ինչով է կարող է սա ոչ թե ինչ որ քրեական գործ կլինի տեղ ուսումնասիրեն կգան չէ հենց որ գնում է ձեռք վերելու գալիս են ասեն ինչով է կարող Հospoder, դուք تنس, var elem astan che koi haytaragir es a, ete tsush chek talis inchov ek, arin es tuna meng mernaganzumenk datakan gortsentatsov, vorov etev du ink'er tveles haytaragir, du partavores et haytaragirumutaljisht, tagerikchun, dra hamar kapatasxanatsyun yev da tageri unenum shat astta gortsentats. Esne dis instituter qayatsats e, yek etev avak. Karogh e gortsel, ayo, ink'e tarber modelner kay. Yes beretsi arnavazen 3 model, voronk bolor 3-nel kisht e, shat khaghakatsia datavarakan en. Serantsits vochmeka kreyakan chen, yev kak kreyakan gortshi ժանածներուն բնագանձում հիմա խոսում են 4256 քանիս գասենք ես բերեցի մի քանի տարբեր ֆունդամենտալ իրարից տարբերող օրինակներ հիմա նայեք ինչա տեղի ունենում ուրեմն մյդը իհամ մեր ձեռնո մեծացի պետք է մենք գնահատենք ինչի մասին է խոսքը հիմա խոսքը գնում է նրա մասին որ անձ ունի ճակատացում Ուրեմն Բելանեոց ու Միչև ավելի մանրամասն շատ կարևոր է այստեղ հասկանալ, որ առաջին հայացքից տպավորություն է ստեղծվում, թե այս օրենքը oligarchների հայ այսպես կոչված կամ նախկին ներկապաստանյաների համար է, բայց իրականում ցանկացած քաղաքացի, ինչպես ընդունված է, հասարակ քաղաքացի կարող է դառնալ այս օրենքի դիրախ, որովհետև դատախազությունը կարող է հետ գնալ, ասենք մինչև 91 թվական, քննության առնել ցանկացած անձի գույքի օրինականությունը, ապացույցներ պահանջել եւ կարող է այդ շրջանում ճի եղել հարկային օրենսդրությունը կայացած չի եղել եւ արխիվների հետ խնդիր կա, արժույթ ե հա փոխանցիքա մեզ հաշվում մարտի չի կարողանալ ապացուցել գրքի օրինակները եւ հետեւաբար պետությունը ծրագրանզելու։ Մենադառնում դերնախորդ հարցին հետո ավսնեմ այս հարցին։ Հիմա նայեք, եթե մենք դիտարկում ենք իմ ասած այդ օրինակներից, եթե գործերային մոդելը որտեղ այն ավտոմեքենանեն ծրագրանզում, այստեղ կա պատհանցագործության այդ портаդիրը, որով հետեւ այլ եղանակով որ մեկը մեքենան փողոցս կողնոցնի չեն կարող գալ ու որոշեն դա դիտան վերստան։ Դա պետք է ինչ որ կապ լինի հանցագործության հետ, որ ապացուցվի հասնեն բային եւ փորձ անցնել մի վ իրենք քրեական պատասխանատվության ընթարկեն գույքը մեկալոր բրնագանձելու են չենք սպասում հայտնվել հիմա այն բրնագանձում եթե կհայտնվի շատ լավ թողա պաշտպամիչի հայտնվել հիմա բրնագանձենք հետո կհայտնվի կքննարկենք սա այս դեպքում կապ կար հայ եվրոպական պրակտիկան շատ էստակ գնացել է որ եթե մենք խոսում ենք ես գործսիքի կիրառումը կորոպցիայի դեմ պայքարի համար չի կարող կապ չունենա կորոպցիայի հետ։ Որովհետև այն մտածումն որ մեզ համար քրեական գործի արկայությունը ընդամենը սկիզբն է գործ ընթացի։ Առաջ է վերում լրջագույն խնդիրներ, որով հետը ստացվում է հետեւյալը, եթե օրինակ երկու հոգի, ասենք 5 տարի առաջ 10 տարի առաջ կատարել են անձագործություն, մեկը բռնվել է միանգամից գործը փակվել է, վնասը հատուցել կամ չի հատուցել, Որեն քուշի մեր պատմելուց հետո լարթեն չկա հիմքը որ չի հարուցվում այլ ոս ողջել բրնվել ժամանակին հիմա իբրնվել կամ այմս գնացել հանձնել է ասենք պարտադական է, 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 է եղեռն ու հիմա իբրնվել ասենք այդ չէ մյաթը հենց դնանք ուսուցենք եւ են, լուրջագույն քննtilde առաջանում ինչ կզբուն խոենք որոշում որովհետեւ եթե եդ մենք միջինով ընթնենք կարսուն հին 50 տարի եւ ավել տարիքով մարդ I think a mart, who worked from the beginning of the 2000s rather than the 90s, worked from the beginning of the 2000s, had the opportunity to work, uh, the most common, the most common, if there is any force to do this, although the issue of the organization of the state has been raised, what will I say now? Uh, we are talking about oligarchs, oligarchs, we should consider a lot of terms, we should talk about this a lot, we should consider this matter, if he has 50 million drams in his possession, Իսկ Երևանի կենտրոնում քիչ թե շատ բարբոկ մնակարանների մեծ մասը դержаզացում են ու կապքնի ձեր ներըլա ինչքանով երբ ա ձերբերեն ու քնքոսքը չգնում մի գույքի ասենք ունի mix table poker բնակարան, բայց ավտոմեքենա ունի, ինչ որ դրամական միջոցներ բանկային հաշվում, Bosch-ը ղեն եւ ասենք եթե բումարային ունի 50 միլիոն դրամ գույք, կամ կարելի է ենթադրել որ կունենա 50 միլիոն դրամ գույք, ապա ունካ քրեական ու հիմքեր կան, թե հիմքերից մի մասը վերաբերվում են քրեական գործ լինելուն, մեгаոր ճանաչելուն չի, չի ելվում դատական ինչ որ ակտով հաստատելուն գործակալներում կա դեպքեր երբ որինա գործը կարճվում այն ինչ որ հանգամանքներով բայց ես խոսում եմ այն դեպքերի մասին երբ որ քրեական գործը և, որակյորեն կամ եղադրանք ուղակի կակրեական կոր դա հիմք է ըստ տվյալի խազության ողորթեսի ուղակին դրա հիմամը դասкси ուսումնասիրություն ուսումնասիրություն ուսում սկսելու ժամանակ տվյալախազությունը անում է մտավորապես հետևալ բարդանքը հետ գնանք միշտ ինչ որ տիպ համարենք որ դուք այդ օրը 00 եք փոքջունեք mm -hmm. ճունեք ու շկսենք հաշվել մենք կսենք հաշվենք ինչպես օրինակ ասում եմ դե հարկային տվյալները չեն պահպանվել ինչ որ գճարենք մենք ինքն ենք վստենք ինչ չենք ճարի մենք չենք վերցնել ու գումարենք հաշվենք ասում ենք 90-ականներին դիմես կոնկրետ օրինակներ կբերեմ ինչ որ անձ սեփականաշնորհել է գործարան ես թե մենք ուզում ենք սեփականաշնորհման գործընթացը վերանալ իմ համար անդրադառնալ կան, բայց կարող ենք գործընթացի անունը դնել սեփականաշնորհման գործընթացի վերանայում Դրամական կառուցվածքը առուցենք, ի՞նչ հերթականությամբ ենք վերանայելու, ամենաթանկից ամենաէժան, ամենահանից ամենաշուտ, աշխնանշականների, այսքան սեփականաշերտման մասին է խոսքը։ Ուսկսենք վերանայելու։ Մեկ այլ երկիր, Ուկրաինայում ժամանակപ്പോഴേ ժամանակ փորձում են այսպես կոչված ռեպրիվատիզացիա, որ սեփականաշերտը մի անգամ էլ սեփականաշերտել վաճారեք։ Եթե Դա դա չի խնդիրը, որովհետև եթե դա է, դրա գործընթացը չեն կարող դնել իշխոր օրենք, հետո դանկ 2.9 աստուգենք, 5.7 աստուգենք։ Պետք է դնենք աստուգենք լրջագույն խնդիրներ կա, կայունության լրջագույն խնդիրներ կառաջացնի, կառաջացնի լրջագույն խնդիրներ տնտեսական միջակայքի մեջ, ներդրման միջավայրի վրա կունենա հասկայական բացասական ազդեց, բայց դա կլինի ցոնը տرامովանականն իմաստով, որով դա ենք աստուգում։ Եթե որ դա չենք աստուգում, եթե որ աստուգում ենք ծրականաշնոր Գործը դեռով ապ փողարկելի ասենք վաուչերը ո՞վս վայելել փոքր էդ կարլոջի դրամը։ Ձեতুম դատախազի տեքստը։ Հիմա չեմ ասի ոլին ֆոտերիով, նայա կանչի։ Հիմա դա կադակերանում, թե փորձում են այդ արգումենտով շան դրադառնալ, թե իրոք դա է դի նկատի ուներ։ Բայց խնդիրը հետեւալի մեջ է, այսինքն երբ որ մենք գնում ենք 90-ականներ, երբ որ միջևի 93 թվականի աշունը ունեցել են քրուբլի դերևս։ 93 թվականից հետո ոնց են դերավմի ա փոխարկվել են որով ունեցել են հիպերինֆլացիա այս ժամանակ ունեցել են դեռևս չկարգավորված տնտեսություն ո բոլորը առնվատն լավ իմ տարիքի եւ ավելի մեծ մարդիկ հիշեն շուկաներում այնտեղ չեն ջետ մոտիվ էր փողը փողը մարդիկ կար վաուչերների այդ մեծ շուկա այս ժամանակ լրիվ մինչեւ 95-ին չեն ունեցել աշխատանք դրություն մինչեւ 98 թվականը գործել են ղորթային քաղաքացիական օրենսգիրքը ինձ ցույց նույնն ընդնով լավ քարոկազիա կար լուրս վերքը նոր, նոր դրանից հետո սկսել են համապատասխանեցնել 80-ականներից դերևս կոոպերացիաներ գործում և, Պետական կառուցվածքները հարկային մաքսային լարմինները 90-ականների ամենասկզբից 91-92 թվական մարդտավարի գույությունյան ունեցել, որովհետև մենք անկախանալուց պրակտիկորեն ամիջապես հետո հայտնվել ենք ֆատերազմից ավտի մաթիեայով հայրենելով, այսինքն արդյունքում այդ ժամանակահատվածում, բայց միևնույն ժամանակ մարդիկ հիշեն ու 90-ականների վերջի եւ 90-ականների ամենասկզբի եղել է փողային արմուղ շատ տարած Ա մնուriste-ը ի՞նչ ներս չկա հայ քնար դրամարկի վարկելի մասին։ Այս ցանոթներ ունեի ովքեր վարկային վերցրելու վարկը վերադարձրել առումլով արկը վերցրել էին ասել է նորմնին որ լվաց կամ դվես վերել է ինչ-որ 100 դրամ էի տվել հարկը վարկը մարելու ինչ-որ վերջում հա ասել են դա չտապել 5 փիբելում մարեմ ավարտը այսինքն իրականում մենք ունենք բազմաթիվ նման դեպքեր հիմա ցանկացած հայաստանի հանրապետությունում քաղաքացի օր ունի կամ ոչ քաղաքացի օր ունի գույք եսուն միլիոն գերազանցող ի դեպ դա նեղուցեն դատախազության ներկայացուցիչն ասում է որ այդ շեմը որ սահմանել ենք միանել շատ բարձր եվրոպական միջազգային ճիշտ ասում բայց եթե դե վերնա նարկնում նախագծում եղել էր 25, հետո ավելացվել է 50 եւ կարող է ի՞նչ էմը շատ ավելի փոքրացվի, բայց եթե այն տան ու համակարգը տան տրավամբանականը չեմի բարձրությունը չի փոխվի։ Այսինքն մենք մոտավորապես 50 միլիոնից ավել ենք ըռնագանդում թե պակասը, եթե մենք տան տրավամբանական փոխվացք ունենք, չի փոխվում դրանից։ Եվ շատ կարեւոր է, որ այդ եվրոպական շեմը երբ է ցահմանվել, որտեղ եթե օրինակ 10 տարի առաջ ցահմանել են օրինակ 25, 50000 եվրո օրինակ ինչ որ մի այդ երկրում դալերի ուրիշ xcschemes այսօրվա 50 միլիոն դրամը լերի ուրիշ xcschemes եւ միգուցե եվրոպական այդ երկրի xcschemes պետք է պետ բարձրանա եւ եթե մենք խոսում ենք օրինակ այն դեպքի մասին որ ես ես գործակակազմով պետք է բռնագանձենք իմ ասածելի վերադառնալ մենք այտարավ 4-ի օրինակին կարող է xcschemes զրո լինի որովհետեւ եթե ապորինի մեխանայ է, ի՞նչ մեքենայից ելներ մոպեդներ խոմջենք, ասելու մոպեդը տանենք կողնացնենք, բայց մեքենան տարան, եթե տեսախցիկի մեջ են գտել այդ խախտումը, banam այդ անտուլյատրելինյութը, այդ տեսախցիկը պետք է ավաճարվի, այսինքն արդյունքում ինքը շեմի ֆինտրել չի ունենա։ Եթե մենք խոսում ենք անշարժ գույքի ձերբերման, ինչ-որ գործընթացների մասին, այդ շեմը կարող է ճարլ լինել, ցածլ լինել։ Ես ուղղակի պատկերացնելու համար ասեմ, ես որ ընդհանուր արժման Կործ ընդհանրացնելով հիմնականում տենց շեմերը մոտավորապես հետևալ կառուցվածք ունեն 10000 եվրո դա կամ հայտը դավելդվում 10 միլիոններ ըլի անկախի գործարունիքների վերաբերալներ է թե անկախ ներերություն կանխի թե կանխի գումարը 10000-ը դերազանցող արդեն պարտադիր կասկածելի հարցեր առաջանում ընդհանուր պլյուս մինուս ռեկոմենդացիան եմ ասում այլ եւ մոտավորապես 40000 կամ մեր մոտ է դեպքում 20 միլիոն նայում գործող 1000 € կամ դոլարը դա անկախից, այսինքն դրանից ավելի իմաստ ունի ծուգել։ Եթե դա երկե դա ամենօրե գործընթացի ողջավորի մայթե հասկայական կորպորացիան ամենօրե փոխանցմանի ամեն 40000-ը չեմ ծուգել, բայց դա մտավորապես խորը տրված այդ չափանիշներն են, որի արդյունքում առանջատություն կա ուսումնասիրելու ցողորական փոխանցումների մասով։ Հիմա նորից վերադառնալով այդ հարցին Այս շանկացած հայաստանի քաղաքացի, ով որուն մի 50 միլիոն գերազանցող է, և ինչfor այդ գետերից ինչfor, ո՞ն օպերատիվ տեղեկություն կա որին կունի ապորինի կապ չունի պետական աշխտով զբաղացրել է կա չի զբաղացել։ Եթե քայիմ քուսումն ասիրությունը սկսելու, ապա սկսում են ուսումնասիրել ընդ որում ուսումնասիրությունը սկսում են ոչ թե այդ անձի, այլ բਾਰੇ կամ հարազատ մտիկ եւ այլ բոլոր մասին որ կարծում են որ իր գույքը կարող է նրա գույքն է, փաստացի Եթե դերեկտրացիոններով գնում հաստում են 90-ականների թիվ, եւ 90-ականներին, եթե չեն կարողանում գտնել թվերից 90-ականներին երբեք չեն կարողանում գտնել թվեր, մանավանդ եթե պետական աշխատոնից չի եղել այդ մարդը, եթե զբաղվել է օրենախեր դերակատարական ղորձնությամբ ամենադասականի իմաստով կոոպերացիայով, վաճարկով, արեվտրով եւ այլ հարցերով, համապատասխանաբար արժունքում աշխնելա ձեր իշխուր գապորին, ընդ որում դնագնդիկով երկու վշշառնակում է ապորին լինել, որովհետեւ եթե ընդգերությունը հիմնադրել որտերստոցի յակամուտներով ձերքը վերել օրինակ դուն ասենա դա քանի որ ընկերություն ապորիներ եկամուտների ապորինեն դուն ապորինեն եթե ձերքը վերել ինչ որ օբյեկտ որի աշխատած փողերով ինչ որ գործ ընդհանած ինքը ձնագնդիկով գանձելու շրջս կոնկրետ ինչ որ գուցի այ այն ականցման վիճակում այլ շխթայական ամբողջ է հաջորդ մեծ հերատյուրումն է եթե մտասեք դա ախազության ներկայացիներին կամ առանց առության ներկայացուցներին անդրադառ կասեն սա անզիդեմ ցուկիդեմա։ Իրականում սա բացառապես անզիդեմ տեղի ունեցող բորտ ընթաց է։ Այն միёг տարբերությունը, որ անձը քրեական պատասխանատվություն չի ենթարկվում կամ անձը չի ենթարկվում չագերտավոր պատասխանատվությամբ անznական։ Բայց եթե որ անձի դերը ճիշտը, որը հետեւ ուսումնասիրությունը սկսվում է ոչ թե մուկիի մասով, այլ անզին պատկանող մուկիի մասով, այսինքն արդյունքում անզին մասով է տեղի ունենում։ Եվ ներդրյալու խնդիր է տեղեկատվության նաոսքեր այսինքն քրեական գործով նույն կարող է ստանալ օրինակ քննիչը դատարանի որոշում կամ այլ գործընթացներով բանկային տեղեկատվություն քրեական գործին առնչվող հատվածներով որ փակապացված անسان ստեպքում եւ փոխապակծված եւ հենց ուսումնասիրող անձի դեպքում դատախազությունը ստանում է տեղեկատվություն հիմա վիճարկվում է դա վճռաբեկ դատարանի նոր որոշում մի հատ ընդ վերադարձրած վարույթ շնդունեց մոտավորապես նշելով որ խնդիր չի դեսնում իմաս համանալդրական Բորոքի շրջանակներում նաև այդ հարցն է բարձացված, մենք էլ դիտարկում ենք առանձին այդ կոնկրետ գործով դիմելու հարցը, որ անձի բանկային հաշիվների մասին տեղեկություն է ստացվել առաջին օրվանից, այսինքն ոչ թե ինչ որ ժամանակ է հատված, բացել օրվանից եղ, միշտ է համսաթիվը։ Մենք ասում ենք, եթե դուք ուսումնասիրում եք օրինակ վերջին 5 տարվա շարժը, ինչի՞ էք դուք, ինչի՞ պետք է դուք իրավունք ունենաք ստանալ անձի բանկային շարժը 15 տարի առաջ, 20 տարի առաջ։ Այս բոլոր դատարանները տվել են համաձայնությունները եւ տացել են։ Ա մի վալյութով աշտող անձինք կարող են լինել տարբեր անձինք իրականում փող կապած են թե ոչ դա ուրիշ հարց է դա հետո պետք է որոշվի ստանում են դերակատրություն այդ վալյութով աշտող բոլոր անձանց բոլոր բանկային գործառունկների մասին Այսինքն եթե մենք երկուսով որևէ բարի թող ինչ որ մի կարկավիճակներով դատախալության որոշ맘 բამართվել են փողկապակցված, <խան> մեր բոլոր բանկային տվյալները ստացել են եւ ես ստանալու եմ Ձեր բանկային տեղեկանքը։ Այսինքն այս փողկապակցված անձի սահմանումը շատ լայն է, հետեւաբար ցանկ ասենք, կարծեմ դուք եք լավ օրինակ եք վերել համայնքապետի հետ կարող է ունենալ փողկապակցված անձ համարվել, ասենք, չգիտեմ։ Դա է ցանկելին ձեթե մենք դիտարկենք պետական աշխատողների միջոցով միայն բնական ոնցների խնդիր է։ Ուրը փետը կը օրենքի կնարկումների փուլում, որը օրենքը կամ կոնցեպտը շատ վաղուց է կնարկվում։ Ես դերևս նախարությունում աշխատած ժամանակ եմ կնարկման առարկա դարձրել եւ մի քանի ֆունդամենտալ խնդիր եմ բարձացրել, երբ որ կնարկում են հակակոռուպցիոն քաղաքականությունը, որ դրան քանի լուծերը, այս օրենքը չի կարող լուծվել։ Առաջին ինքը պետք է համակարգային տեղավորվի ամբողջ օրենսդրության մեջ, ինքը չի կարող ուղակի որոշենք, որ սince ինչ որ խառը հաշվի չառնելով ամեն ինչ մնացած գործ ընդհանրները պետք կա ունենա բավարար երաշխիքներ միանշանակ արդյունավետությունը չհաշվանելուց բայց շատ կարևոր է որ մենք պետք կանցնենք կա համաներում mm -hmm. որովհետև եթե մենք կրկնում եմ սա 90-ականների mm -hmm. ռեպրեվարիտիզացիա չի եբունեզը քում չիսرائیմք հապա մեր խնդիրը կորոսիայի դեմ պայքարը պետք կաննի կորոսիայի դեմ պայքար անելու համար պետք կա մենք ինչ որ միտը գիծ դիցենք որ ասենք այսօրվանից գործողությունները այսպես են Գլոբալ այսօրը վարենք որ այդ գիծը գծվել է օրինակ որոչ մարդկանց համար 2017 թվականին եւ որ պետական վարչնատարանների կողմից հայտարարագրում ակնհետ կերտեգություն տալու դարձել է անցագործություն բայց մի એમ նույնն է մենք չենք կարող գիծ չգծել եւ 90-ականների թեմային վերաբերվել այս վարույթով այս օրենքը ունի հետադարձ ուժ ինչը հակասահմանադրական է ծանրացնող օրենքներ Այսինքն եթե ավելի պատկերավոր 20 թվականին ընդունված օրենքով կարող է բռնագանձվել 90-ականների ամբողջ ունեցածը։ Այո, բարձ բուն միան կողջաստոպի դասանա այո դիշտեք ասում մի քիչ բայց եթ մի այու, եթե մի քիչ ավելի բարձ բարձ ասեմ որովհետեւ տարբեր մարտիկացելու են չէ՞ դե հետադարձ չի հիմնական արգումենտը ինչի շուրջ փորձում են կառուցել եւ ինչի շրջանատներում նաեւ էնեդիկի հանրայողով ներկայացված հարցադրումներ եւ էնեդիկի հանրայողովի կարծիքի մեջ տեղ գտած որոշակի ձևակերպումներ որը հարցի ձևակերպումի պատասխանի եւ կոնտեքստի արդյունքում որոշակի խեղաթյուրման տարեր կան հետեւյալն է որ Սահմանadrությունը ապահպանում է օրինական սեփականությունը, եթե գույքը ոչ օրինական է եւ շարունակում եմ ես այդ գույքը դիրապետել, ոնց որ պետությունը դա չի ապահպանում եւ ոնց որ երբոր օręնք եմ ընդունում, այսօրվանից այլ չի ապահպանում, եթե ճիշտ ապահպանում կարող են բռնագանձել։ Սա պարզեցված կառուցվածքն է։ Ա այս կառուցվածքը ունի մի հատ ֆունդամենտալ մեթոդոլոգիական թերություն այդ դեպքում գույքը ապորինիա ձևակերպումն է այսինքն արդյոք ես կարող եմ ցանկացած ժամանակ կասկածի տակ դնել գույքի ձեր, գույքի սեփականության օրինականությունը պատասխանը միանշանակ ոչ է եթե ես ամեն պահի կարող եմ կասկածի տակ դնել սեփականության օրինականությունը դա նշանակում է միշտ կարող եմ ընդունել որ թե անձն ունե զրկեմ որովհետև նախկինում ինչ որបាន օրինական չի եղել այդ գույքը կարող այդ անձ օրինականա ձեռբերել բայց այդ դրա կարուցող օրինական չի արել բանն է կարող ասենք որ Շինթվությունները եթե մի քյուրի ձև են արել, այդքան էլ օրինական չի եղել, իրականում մենք գտնում ենք որ այդտեղ կոռուպցիոն ռիսկեր կա, քաշորք են տվել այդ օրինականացնելու համար, ուրեմն բոլոր шенкоերովքեր ունեցել են շինթվություններ, պետք է նորից գան ու անցնեն շինթվությունների գործընթաց, գնան հարցեր, լեսուններ, անեն գեվորը ճեղա, պիտի քանդենք։ Որով հետը պոտենցիալ անդրադիմասին ենք լսում։ Պետք է ասենք, որ ցանկացած նման գործընթաց, որը նախկինում տեղի ունեցել է, ոնց որ նախկինում խոսք չի գնում 10 ու ծանոջ, այսինքն 5 տարի հետո մեկը այսօրվա մասին կասի, 15 տարի հետո մեկը 5 տարի հետո է գոմասին կասի։ Մեն պետք է հասկանանք, որ համանդրության ուժով ապահովվում է սեփականությունը, Օրենքն էլ այդպես ասում, չտեղ երրորդ մեծ խերացումն ասում, այ գործում ապուրինի գյուքի կանխարգավորքած։ Ոչ։ Օրենքը շատ հստակ ասում է, որ ապուրինի գյուքի կանխարգավորքի հիմն առը գյուքի ապուրինենն լնելու կանխարգավորքի հիմն առը պատտարանը իրավունք ունի դրնալ դաս maximum աճում կայցնի, եթե մը կշարունակեմ, այ երբորի հիթեքը դա է կանխարգավորքը, դա նույնն ի՞նչոր ասենք անձի ամեղության կանխարգազնա գործում, եթե ինքը մեղալուրջ։ Հիմա եթե կհաստատվի, որ օրինական գույքով տվյալ հավաքության ակնհայտ երևում է որ չի համապատասխանում այսինքն դատախազությունը պետք է բերի գույքի ձեր մեր պայմանները եւ պետք է բերի անձի եկամուտները ոչ թե պետք է ասես քանն եմ գտել ոչ պետք է գդ մի ամեն ինչ եթե չի գտնում որեւի եկամուտները անձը ապարտավոր չի բերի ու ցույց տա ինչքան եկամուտ ունի Շատ կարևոր է ժամկետների խնդիրը։ Սահմանադրական դե դատարանին բազմաթիվ որոշումներ կա։ Հենց Հայաստանի հարաբերության եմ ասում, չեմ գնում էլ ուրիշ։ Վերջինը 23 թվականի եմ ասում։ Ամենաթալը մոր են նայել եմ, որտեղ շատ հստակ ասում ա որ ցեփակարության իրավունքի պաշտպանության ֆունդամենտալ կետերից մեկը հայցային վաղեմությունն է։ Հայցային վաղեմությունը դա ինքնինը պատճի հայցային վաղեմություն ուտեք չտուեմ ինքը սիտուա Եվրոպական դատարանի որոշում, ասում հայցային վաղեմությունը նրա համար ա որ պաշտպանողը ստիված չլինի Ձեր մանակի երկար անձնվան արդյունքում պաշտպանվել արդեն հնացած պահանջներից, որոնց դեմ ինքը ունի փաստաթղթեր եւ որի արդյունքում իր որի արդյունքում իր պաշտպանությունը կարող է թվան արժանահավat։ Տիպիկ օրինակն է մեր։ Հիմա ասենք, բամ, ամենուրի բանավեճնա դատախալության հետ, որով հետո վկաներից բացի շատ քիչ ապացույցներ կան։ Բավական է շատ վկայից ցուցմունքներ են ներկայացնում որ պետքա անցեն որպես վկա հարցակող. Դա Data խազույշը վկայով չենք կարող ճշտելes փոխանցումը, վկայով չենք կարող ապացուցել որ գումարը կունեցել։ Մենք ասում ենք դեհտ ենք վկայով չենք կարող, ուրեմն ինքնաբես գործը չի կարող քանալ, որովհետև այդ եդ վկաներն են իշխան կը հիշեն, որովհետև այդպես չի որտեն շատ հեշտ է 15 տարի առաջ հիշող բա վկա ունենալ, որ կը հիշի կամ 20 տարի կամ 30 տարի։ Մենք ի վերաքնդրող գործեր ունենք, որտեղ 93-94 թվականի ու դեպքերի վերաբերյալ վկայությունս վկաների հետ ենք աշխատում։ Շատ կարևոր է, որ վկան ոչ թե գասի հայսի հիշում, այլ تنس բաները դա ու չի միշտ որտեղից են միշում։ Խնդրել ենք շուտ մտեք այդ վկայություն ճարենք։ Փորք ճարենք եւ վկաներին խոսենք հասկանանք ինչքան են հիշում, ինչ դետալներ են հիշում։ Իրոք հիշում են, թե այդ պահին ողակի որոշել են تنس մի բավականին լուրջ ժամանակատար գործընթացը։ Արդյունքում դեր կնեմ

Ես ասում եմ, որ գել դատարան հայցային վաղեմություն կիրառեք, ու դա դատարանը կիրառելու է։ Բոլորը տեսել են աստատվածավորի փող ձերնը, դատարանն ասել է, ես չեմ եք քննարկում 3 տարի պլյուս առաջ, դուք իհարկե գումար տվել եք չեկ տվել, որովհետև այդ պահանջների քննության համար ցահմանել եմ 3 տարումս պահանջ։ Բարի լինեք, 3 տարում այդ ձեր իրավունքները պաշտպանեք։ Ինչքան է տարօրինակ չի։ Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը շատ հստակ ունի հայցային վաղեմություններ։ Պետք կողմից շատ բարսս սկանանք որ իրօրացի համակարգի մեջ պետք է գա լինի։ Հիմա անընդհատ ասում են, սա քաղաքացիի լավական, քաղաքացիա դատավորական հայտացում շատ լավ։ Երկում շատ կենտրոնական խնդիրը առաջանում։ Առաջին՝ իրենք ཐادرենք, արամ որ Բելյանը ունի գույք, որը չի հաստատվում իր եկամուտներով։ Իսկ ով ասեց, որ դա պետքա պետության բյուջե գնա։ Այլ ոչ թե օրինակ Երևան կամ Կապան քաղաքի, այլ ոչ թե օրինակ Ձեր, այլ ոչ թե օրինակ Իմ հարևանի։ Այսինքն օ որոշեց որ հենց պետական բյ Եվ որ պետությունը կարողանա այդ գույքի նկատմամբ պահանջ ներկայացնել որևէ իրավական նորմ, որը կասա այդ ճորակում պետական սեփականության իրավունքը նման գույքի նկատմամբ գոյություն ունի։ Այդ որ սիրում են ասել գույքի դեմ գույքի դեմ, շատ կարևոր է որովհասկանանք որ դա Հայաստանի օրենսդրության համար նոր բան չի։ Հայաստանի օրենսդրությունը ունի գոյի դեմ վարույթներ։ Ամենատիպիկ օրինակը ձեր բերման բաղեմությամբ սեփականության իրավունքի տանալն է անշարժ գույքի նկատմամբ։ Որենք ասում է, որ եթե ինչ-որ մեկը անշարժ գույք Forever-ի 10 տարի անընդմեջ բաց որպես սեփականատեր դիտապետում օգտագործում է, դերքաբերում սեփականության իրավունքը գերված է, ինձ ձերքեր ելում սեփականության իրավունք։ Եվ եթե ինչ-որ մեկ ունի մի հատ անշարժ գույք, որ ինքը բաց օրինական որպես սեփականատեր դիտապետում է, բայց իր սեփականության իրավունքը գրանցված չէ, տաս տարին <body> ասեմ, որ ցարգ պիտի։ Անի, օրինակ մերն, այառանցյունը անցնել, կամ օրինակ ինչ որ մեկի ծառայելա, կամ ինչ որ հիմքով ընդհادرելա, որ իրենն է, բայց օրինական հիմքով ընդհادرելու։ Գնում եմ դատարան, ասում եմ արգել դատարան, խնդրում եմ հաստատի, որ ես 10 տարի դիատետել եմ, որովհետև որենք ասում է, որ ես սեփականության իրավունք ունեմ։ Այս դեպքում պետության սեփականության իրավունք ունենալու մասին որևէ նշում չկա, բայց պետությունը գրածա, որ գալիս եմ բռնագանձեմ, ասում են, որ բռնագանձեք չեփականի շրջանակում, բայց ի՞նչ հիմքով պետք է բնագանձը։ Հաջորդ հարցը որ բարձրացնում ենք։ Ասենք իսկ ի՞նչ իրավական շահագրգռվածություն ունի դատախազությունը, որ դիոմա դատարան։ Բացատրեմ ինչի մասին եք խոսքը։ Եթե որ Բնականաբարական խնդիր է լինում, դիմում ենք դատարան, դատարանը դատարան ներսը չի քնննում։ Աստվա ճիշտ է ասում, բայց դեզ ինչ կապում, կապուն։ Եթե դուք այդ հայտագիրը մնացի չեք, եթե դուք ձեզ չուղակի վերաբերվում չէ կարող ուղակի մտնել դատարան, ինչ որ բան արգելելու կամ կատարելու, որտեվ ձեր կարծիքով դա հետաձգվի։ Հիմա եթե պետության իրավունքը չի ցակել։ Դա դահազությունն է հանդես եկալիս պետության անունից։ Հիմա ես կարող եմ դիմել դատարան, ասեմ X Մարթը, ես Հարամուրբեյանն եմ դիմեմ դատարան, ասեմ X Մարթը ունի ապօրինի գործ, ես գիտեմ։ Իմ սեփականությունը torchakix-ի անձակ։ Գրե պետիշանը ցակում դինեմ ասում եմ, ես դահ հաստատեմ, որ ինքը ապօրինիա գնալ հավաքի մտեղություններ դամ, չի չի լինի դա։ Ինչի, որովհետև նման քարոցակար նախատեսված չի։ Ինչսեփականության իրավունքի ցակման կարոցակալքը չկա, դատախազության կամ Հայաստանի Հանրապետության Սեփականության ցակումը չկա։ Թվում է թե շատ տեսական հարցեր եմ բարձրացնում, բայց սա ամեն մի տեսական հարցի ֆունդամենտն է գտորա։ Ինչի՞, որովհետև եթե մենք խոսում ենք օրինակ որ պետությունը դա պետք է մրնագանձի, որովհետև պետությունը հաստྩվել է վնաս։ Օրինակ ենեմ, վա պետական 윅ը օտարվել է այդ անձին այժմ։ Հայ էսա, մենք որի՞ թեմա է։ Մենք պետք է հասկանանք, ինչքա ժամանակ անցել։ Երեւք իմաց է իմացել, երբ երկա դիմենք դատարան, անցելա ժամանակը չի անցել, ժամանակը դրանից բխող հարցեր։ Եթե պարզվումա որ օրինակ պետական турքեր չի վճարվել, հարկեր չի վճարվել, հա տիպիկ օրինակներից մեկը մարդի կարող է հարկերը չան վճարել։ Հարկ չվճարելու համար քրեական եւ քաղաքացիական պատասխանատվություն ընդնա։ Ու քաղաքացիական չէ, վարչական պատասխանատվություն է սահմանված։ Վարչական պատասխանատվությունը 3 տարի է։ Իրականում ամերը 5, բայց սահմանվածը 3 տարուց ավել հետ չեն գնում։ Հա մոժ վերդու տարոս վրա աշխատենք, ամերիկան գալիս, բայց կընկնեմ, թող ինքդ դնես։ Եմ մտածում եմ, հետեւալը, հարկերը չմոծել, պետք է հարկայինը դաշտ ու գերազանց գրել, չի կարողանամ գալիս ապորիները ու կստանու։ Ու գալիս է դա այ ժամկետ, առանց ժամանակի համառախտման երբ ուզի։ Ա շատ կարևոր է, որ մենք երբոր իմ այս ինչ-որ ներկայացնում եմ, սա դատախազության մտեցումն է։ Ես հույս ունեմ, որ դատարանները այլ մտեցում կդրսևորեն հարցերի մեծ ավստոցիա։ Առանցին հարցեր կան, օրինակ այս հումնասել դավելի դա շատ ծնտատարանի դա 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 որոշումներ ունենք ունենք դատարանի որոշումներ բանկային գախնիկի հնարավորություն տալու բլանկետային ամենասկզբից մինչև վերջ մայց բուն ապացույցների բուն գործընթացի դատական ակտեր չկան եւ ես ակնկալիք ունեմ որ դատարանները այս հայցերի մեծ ամաստնությունը պետք է բարձրացնեն։ Հիմա մի օրինակ բանովեն։ Ընդհանրենք դատախազությունը չի կարողանում ապացուցել հանցավոր գործներության եւ ձեր կերված գույքի միջև պատճառային կապը։ Բեր կարող են դատելու կներեք որ ընդհանանում դատախազությունը հնաժարվումա դա ապացուցել որովհետեւ դատախազությունը շատ հստակ բնդում է որ մեր օրենքը նման կապ չունի։ Ասքանած մայր հանցագործության ընդամենը առիթ է։ Այն որ撒 կա, ես փորձում եմ ուսումնասիրել։ Դա ֆունդամենտալ հանգքն է քրկին ամեղության կանխարգելացի տեսակետից։ Ասում է, եթե դու մեղադրվում ես, ինչ որ մի հանցագործություն merge որը կատարել ես հետո, ասենք 2000-ից թվականին, ես ենթադրում եմ, որ դուի նշանականներն կարող են ինչ որ ոչ օրնական գտնես։ Ընդ որում կապ չունի մեгаվորես ճանաչել չի ճանաչել, արթարոծվել է, ես միայն ուղղակի կմերեմ, որ փայլերությունները պատկերացնել։ Ինքս ասում եմ, ես սրան հետ էլ կապ չունեմ։ Ասում ենք, եթե օրենքը առի թե դրել է հանցագործությունը, ապա այդ գուիկի եւ հանցագործիա միջավ կապը պարտադիր է։ Ինչից էս ամբողջը առաջացել, որ այդ տարբեր բաները, մոդելները փորձենք լստենք միar քաշային մեջ։ Նայեք, քընցիդ է հետեւալն է, եթե մենք վերցնում ավտոմեքենաների վրա берեն օրինակը լավ լինի։ Mercedes-ը լավ մեքենա է, BMW-ն լավ մեքենա է, Lexus-ը շուշը լավ մեքենա է, Volkswagen-ը լավ մեքենա է մեկի մոտ շարժիչն է շատ ավելի հետաքրքիր, մեկի մոտ կառավարման համակարգը, մեկի մոտ ռեկի ինչ որ պահերը, մեկի մոտ, այն մեկի ինչ որ ունի 1 2 3 հետաքրքիր բան։ Հենց որ ես սա բոլորը վերցնեմ, դնեմ մի հատ մեքենայի մեջ, խորնեմ իրար, մեկի շարժիչը դնեմ, մեկի փոխանցման դուփը դնեմ, մեկի ռեկը դնեմ, մեկի բանը դնեմ, հա, հետագա կարերը դնեմ մեր քինեստարանները դնեմ գունենանք մի հատ հայտարարք ֆրանկեստեն չաիքքատի այն համոտավորապես մենք էլ դաշտում ենք ես تنس բանի անեկդոտը կա է փորձագետների միջազգային անեկդոտներ կա բազմաթիվ բայց այս տպավորությունը որ ինչ որ միջազգային փորձագետներ են եկել եթե այն պրաստակվաշի նաև մուլտ կարեն որ նամակեր գրում դուն միտոխին կնե գրում միտոխշոնը միտոխքատուն ոնց նոր կարթում են تنس ինչ որ շփում են մի անգամից تنس շոկի մեջ են այս տպավորությունն է որ այսօրենք այդպես են գրել ես Ինչեմ ասում այդպես այդ է դպاورությունը, որովհետեւ կան նաև սրսափելի ռատ միջազգային փորձագետներ, որոնք շատ լավ փորձագետ են, այսպես գործընկերներից մեկը մի անգամ ասեց, իրանք շատ լավ փորձագետ են փորձագետ լինելու մեջ։ mm. yeah, इան, Շատ կարևոր է որովհետեւ փորձագետները, ովքեր որ աջակցում են գործընթացին, ռեալ աջակերას են մեզ։ Որովհետեւ էս օրենքը չի օրենդրությունից դուրս չի։, դուր չի. Մենք կտավ այնացվել։ Ո՞նց բան չի տեղ այնացվել։ Մեծ ֆրանկենշտենինգս արքել ամենից խառնել ենք իրար։ Ինչոր գաղափարներ են գлецել, կբծրել, ինչ որ մտքերի, ինչ որ, -որ անհասկանալի կոնցեպտների շրջանակում կառուցել ու շատ կարևոր է։ Ես ընդհանրում եմ, եմ մարդքանց մի մասովsa գրել են մենք կմոնտացնենք մոտոբրոսենցինուսնականների վերաբաշխում։ Ակնհայտ քաղտումներ կա, ակնհայտ հակասություններ կա, ակնհայտ բացեր կա, ու մեկը չի, երկուսը չի, ու ամենակարևորը որ 20 ամբողջ համակարքային խառնած է իրար, առաջացնում է ինչ ասեմ ես, նատ անհասկանալի խառը ինչ որ մի հատ բան միջավայր, որտեղ ավելի շատ խնդիրներ առաջան, են առաջանում։ Աrcեն դա տախազությունն է սկսել ասել, ասել, որ խնդիրներ կա այս օրենքի հետ։ Իմամ տեսեք, ենթադրենք դա դատարանը բռնագանձելու որոշում է կայացնում, ես ճիշտ եմ հասկանում, որ շատ մեծ է հավանականությունը, որ այս բոլոր գործերով մարդիկ դիմելու են մարդ իրավունքների Եվրոպական դատարան, եւ եվ ՄիԱդա որոշումը կայացնելու հոգու դիմուղիը ինդեմ պետության, եւ այս Պարագայում պետության ոչ հաշվենքա, ոչ իրավաչափ գործնույցյան հետվանք, այլի մնալու է հպարտ քաղաքացիների ուսերին, որովհետեւ վճառած հարցը նայք ի՞նչ կան են առանձին գործերով կդժվարանա մասը որովհետև կարող ա որոշակի գործեր լինեն իմ ասած օրինակներից մեկը ելեցի որտեղ պետական ինչ որ մի գույքի ճանով օտարվել է այդ ականհայտ երևում ա եւ բрнаգանձում են ինչ որ երկուկի տարբերությունը գործարքներ տեղի ունեցել երկու տարի առաջ իմ ասած ոչ մի խնդրի մեջ ոնց ոչ տեղավորվեց կարող է լինել նման գործել բայց որպե՞ս կանոն եթե հայաստանի դատարաններում պաշտպանությունը ամբողջական եւ ճիշտ իրականացվի, այսինքն հույս չի դրվի որ մենք ոչ միան չանենք, մեկա որ մի հետոն խնդրեմ ունի առաջանալու։ Իմ իմ գնահատմամ բարձր հավանականությամ գործերի մեծ ամաստնությունը, եթե Հայաստանի դատարաններում իմ ասածից հետո իվնաս կողակացնել որոշումներ լինի միջազգային նացիաններում իվնաս Հայաստանին դառնալու։ ը նոր ցավալով ինչով կդժվարանանք, բայց հիմա միայն որ մենք իրականացնում ենք աշխանություն, ես մեր մեծ ռազմատրիան հետևյալն է, մենք տեսնում ենք որ մենք Հայաստանում հաղթելու ենք։ Դա առնվազն դამდի առաջնային նպատակն է հայ։ Բայց միևնույն ժամանակ ասում ենք, լա, եթե արդյունքում չհաղթեցինք, որովհետև ամեն ինչը հնարավոր դատական համակարգի անկողմության ընթանոր կասկածներ են առաջանում բեռգործ ընդհանրները մի քիչ բուսադրող չեն, հա, բայց եթադրենք չհաղթեցինք, մենք հասկանում ենք որ այդ գործում եթե մենք չհաղթեցինք, այնտեղ որը ես իմում եկա որ միերտ կամ որը վերջի ժողովի դատանում՝ ի վնաս Հայաստանի հարաբերության ընելելու ցավոք շրտի։ Սա նշանակում է, որ պետ եվ ու սա մի դեպք չի։ Սա ի Հայաստանի հարաբերությունը ցենսը մինչեւ այսպես են տեսնում, դեք որ մենք հեսա գույք ենք դերում, այս մեկը վերցրեցինք։ այդ նայեք, այս գործերը դրկացուն են երբ որ 5 տարի հետո 10 տարի հետո որոշումներ կլեն իմ ամենքը լինենք չինք լինի սկզբունքով ամտաորապես մենից հետո թե քուջ դրա հետ սկզբունքով շատ klassic օրինակա վայնետիական ոչ որևէ ընկերություն ու պետությունը գալիս ինչ-որ մեկը այնտեղ ոկնում ական կարող արտակին մեկըն ոկնում առիդենանում ընկերությունը վերցնում են հետո այդ մական ընկերությունը մի քիչ ներերա տալիս մի դեպք չի երկուսից չի Ամ իգրոն դեպքը արդեն ները կար երրորդ դեպքը մոտակա օրերը արդեն կհնարկում են որ կլնի, հա, մետունկերություններից մեքեն 20% է որոշել կառավարությանը նվերտա։ Ինչի համը պարծի, ու պարզ այնց, որովհետև ոկնելա որ պեսի որոշակի ապոլինի գործ ընդհացելնի։ Հիմա լիդյան Հայաստանը չեն ցողնում բաղատանի երկար հանքարծունաբելությունը իրականացնել Իմի մասնալով նաև բայց ներերակալ։ Իմ հասկանալով ավելի շատ 10-ը հոկտեմբեր ներերակալվել կա այս օրինակում արցան պետությանը վեր տվեցին երեք։ Այսինքն այս գործ ընդհանրները բոլորը ինչ որ նփուլում ներենածվելու ընդդեմ Հայաստանի Հանրապետության որոշումների, ընդ որոն գումարները լինելու են հասկայական, ցավոք ըստացված գումարները չի օգտագործվելու ոչ Հայաստանի ենթակառուցվածքների կառուցման, որովհետեւ մենք տեսնում ենք բյուջեի կատարողականներով ամեն տարի, որ չի կա, այսինքն այնպես չի, որ ասենք հավ այդ փողը այսօր վեր Գոնե ինչ որ մնայում բանկը լինի Հայաստանի քաղաքացիները որ այդ մարտկոց գումարները վերադարձնենք իմանան որ դրա դիմաց տածածսման աշխատավարների գործողությունների ամբողջությամբ չէ բաց գալի մասով հա աշխատավարների գործողությունների բակերավիճանների եւ նմասալվումարների միջոցով հավայծ մանը Էսբրեհին գործող ղարավարական տալբերի մակաթակների գուրի շուրջ ռիսկերով <li>գործ ընդհանձներին՝ մի անձից գնումներ, այսինքն տարիճից գсэн արդեն մի անձից գնումներ կա։ Եվ այլն, այլ ամբողջ գործ ընդհանացի արդյունքում մենք թույլատնում ենք Հայաստանի Հանրապետությանը։ Մենք թույլատում ենք ներդրման միջավայրը, որովհետև այս նույն օրենքը ունի հսկայական բացասական տալ, որովհետև այն նպատակները, որ բարձրացնում են ապօրինի գույքի վերադարձն շրջանառության, այնս սուտ է։ Ակնհայտ, self սպիտակների վրա սուտ է, որովհետև երկույքը արդեն իսկ օրինական շրջանառության Երևն թաքարակը միշտ էս գործ ընդհանձները իրենք լրիվ են օրինական են։ Մենք բազմաթիվ անգամներ երֆորիդականացրել ենք նախ գնում հետազոտությունները, իրալաբանական աուդիտներ։ Էնորես գուիք ինչ որ մեքին կարողա 25 տարի առաջ ինչ որ մեկը արելակամ չարել, երբեք դա կեական չի եղա։ Դուրով է դերմիստերել 3 կամ 10 տարի հայցային վաղեմություն որով հետ է միջջեկել են գործ ընդհանձներ, որի շրջանատներում գրանցված եւ ճանաչված իրավունքը միշտ համարվել է պաշտպանված ու պաշտպանվել է եւ դրան շրջանատներում միշտ աուդիտ են արտցում եղել, որ այո, այստեղ ռիսկերը կառավարել են։ Կարողա այլ խնդիրներ լինեն, որով մենք ասենք բարձրաձայն ենք, այս շինարարությունը նոր են արել, առավել դության են արել ինքնական շինությունեով, բայց խոսքը գնում է մնացած առումով քաղաքաշինական իմաստով օրինական գույքերը երբեք նոր խնդիր չեն առաջացել։ Եկրորը մենք արեստականորեն սարկում ենք դիտոր որ ընկերությունների համար որովհետև ամեն մի հայտարարություն որ մենք հեսա այս մարտու գույքերը տարանք ապուրինի թալան չի դեմի այդ այդ մարտքից հետ փակապակծված բոլոր ընկերություններում մենք համիցս հարց առաջանում է ես ինչ հայողակ մենք հասկանանք ես ինչ կոռուպցիա եբոլորի հետ պետք է բանացել նորից բացատրել որ սա ընդամենը քաղաքացիական հայց է անոն Նապոլինի դիմով դեռի դրսի գործ ընկերոջը բացատրել որը ասում են ապորինի գույքը չի նշանակում ապորինի գույքը նշանակում է գույք որի ձեր բերման օրինականությունը հաստատող թղթերը դատախազությունը չի գտել ուրիշք այն նրիվը պետք է շարադրում է հսկայական ծախս հսկայական գործ ընթացքն է դա դանդաղացում ահա բայց սա վերաբերվում է կրկնեմ ցանկացածին որբեսի բալդենի վարություն ունեն բավականին չանաշված յո փնջան գործեր, բայց ունեն գործեր, որտեղ խոսքը գնում ա... բավականի ա, սենք, բնակարան, բնակարան է բավականի համալական ուիքի մասին, հա ասենք ունենք միad բնակարան, ու մեծ բնակարան է 8-տարիներիից կամ նրանց հետո ծերբերված կամ նաևված բնակարան ու ունի մի հատ ուիք, ասեմ մի հատ դա դուն դեդեջանո ունի 250 միլիոն դոլար այսինքն խոսքը չի գնում 100 միլիարդ դոլար եւ այլն համարել նա ոչ իրավացիապ կննարկում են ունենք վարույթներ որտեղ մարդը որ պետական պաշտոն առաջին անգամ զբաղեցրել է 2019 36.75 կարեն թվականին երրորդ քեսինն ավորում ուսումնասիրությունը գնացել է 2008 թիվ ասում այի ժամանակ դուք ընկերություն եք հիմնադրել ընկերություն հիմնադրելու ժամանակ հիմա ի՞նչ թիվ ասում են բառացի նա ինչ որ ասեմ 7500 դրամ դուք ճանեիք որպեսի վճարեք կառուղդրական կապիտալը հետեւաբար այդ ընկերությունը ապորինիա Ձանկության աշխատած փողերը ապորենիա ունենք էս գործերից մեկով ինք չավելի մեծ ծավալի գործերից ինչ որ հաշվարկի արդյունքում եկել են 4536 կամ ինչ որ այդ կատեգորիայի դրամ օրինական չի եղել, որտեսի հիմնադրվել։ Ունենք դեպքեր ֆորմարթ ունեցել ամիկանի միլիոն դրամ իր հաշվին, ասում են, բայց էս փողը դուրս է գործել էս կոնտանիկեմյուս անտամի ինչ որ բանի մեջ, այստեղ դու 100000 դրամ շուներ, որտեսի համար են օրինական ու նմանատիպ հաշվարկները մեկը չեն։ Երկուսը չի, շատ են։ Գորտենկերներըս էլ խոսում եմ շատ են։ Ունենք դեպքեր, հիմա վերադառնալով բանեն, որ մարտը արթարացվել է, ոչ թե ժամկետը լրացել, ոչ թե մορթարացել, ասել են՝ դու հանցագործություն չես կատարել։ Ուսուვნասերությունը շարունակվում է, եթե հիմքեր կան գնում ենք դատարան։ Կան դեպքեր, որ մարտը մեգավոր է ճանաչվել, ասա Գյուրժան, ճիշտ եք ասում։ Ինչ ասում եք, ես ընդունում եմ, մեգավոր եմ։ Այո, ես ես ինչ որտեղ աշխատում եմ, ունեցել եմ չգրանցված Ես մարդը գործի չի եկել, բայց ստացել է իր աշխատավարձը, չակրտա որ ասած քոշակ։ Այո, ես մեղավոր եմ, ընդունում եմ։ Վնասը հատուցել է։ Այսինքն վնաս չկա, փոքս հատուցել է, այստեղքան է քաշում։ Ուշմնասիրեք, եթե 엘ի մարդկա իր ասնեն վճարում։ Հատուցել, բրծել է, բայց չէ, ուսմնասիրությամ բանենք ընդ խոսքը գնում է քրեական գործով։ Կա դեպքեր, երբ որ մարդը քրեական գործը սկսել են, հարուցել են, հետո բացվել է, որ սխալ են հարուցել, կա փչունի հետազոտությունը շարունակվում է։ Եթե հաշվի առնենք, որ օպերատիվ հետազոտ հետախուզականով էր կարող լինել, եթե հաշվի առնենք, որ առայժմ դատական պրակտիկան այնտեղ է, որ ուսմնացերության գործ ընդհանրաց չես կարողանում վիճարկել։ Հավանաբար սա բուրյնի է, կես ամբողջ process-ը կար ընդդատարանში գնացել։ Այս ամբողջը առաջացնում է լուրջագույն խնդիրներ, եւ հետադարձություն Եվ սեփականության իրավունքի տեսակետից եւ արխան դատականության իրավունքի տեսակետից, որտեղ-որտեղ լավ, ես իրականացրել եմ գործնայություն, տվել եմ հարկային հաշվետվություն։ Հարկայինը ճունի այդ հաշվետվությունը գալիս իզնից, ասում ով ես էլ չունեմ, այդ խոսքը գնում է 20 տարի առաջվա մասին, ճունեմ 25 տարի առաջվա մասին։ Ասված է որ ճունես, ուրեմն ապորինի, ասում ես, բայց Ժորժ, ես տվել եմ ձեզ։ Դուք ստացել եք։ Դու կարող եք դուք էլ։ Մենք 2005 թվականից ունենք օրենտրություն փողերի լվացման ահաբեկչական ֆինանսավորմանը՝ տարբեր ձևեր հանցավոր եղանակով ստացած բյուքսի օրինականացումներ, որը ասելա այս պահին ով որ փողը մերեց ավանդ համարելու են օրինական։ Ինչի՞ պարզերկում եմ ձեր կերպում, այլ բայց իմաստը այն է, որ այն ամնեստիայի նոմա մի հատ process-ը չմступиում, մենք մտեք, փոք մտեք շրջանառության մեջ։ Մարդիկ այդ ժամանակ դերել փողերը մտցնել են բանկային հաշիվներ, որպես օրինական, որպես վերահսկողությունը սկսի գործել։ Այդ մասը չէր, դա Նուրիշ արծեց էր։ Հիմա կապ չունի, որ դու այդ ժամանակ վերելես։ 2005 թվականից սկսած 40-20 միլիոն եւ 5 միլիոն են ճեմերը, որ ասացի փոխանցում եք բանկի գումարները։ Որենքի ուժով ցուցում են Կենտրոնական բանկի կողմից անշարժ գույքի գործարքների 50 միլիոն դրամը գերազանցելու դեպքում նոտարը հետո կդաստեր է տեղեկացնում ֆինանսական դիտարկման կենտրոնին նոտարները գործարքների կասկածելի դեպքերում տեղեկացնում են բանկերը գործարքների փոխանցումների մասին տեղեկացնում պետությունը ունեցել է 2005-ից մինչև 2015 տարի ստուգելու հնարավորություն չէ եթե այդ հաշիվ չենք հաշվում գնում ենք առաջ સાયախնtilde, որովհետև երբ որ մենք ինչ որ մի տրավամաբանություն չենք դնում, իրավական գործընթացների շարունակելելությամբ, տրավամաբանության, բայց մի એમ նույն ժամանակ չենք հելասում, որ մեր նպատակը այ այ սա է եւ մեր օրինակը դա է, բրիվատիզացիա կամ այդ գործընթացը բերեք դասཏուց ենք, այդ ժամանակ մենք ունենում ենք կոլապս, որովհետև կարկնեմ այս գործիքների հիմնական գաղափարը, կոռուպցիայի դեմ պայքարն ապակայում։ Որպես բարգենման։ որովհետև երբոր yes Երևի բանը որովհետև ես այդ ժամանակ չեմ ծառայել, ասենք 90-ականներին բիզնես եմ արել։ Կարայ մտածեի, որ եթե ինձ թուղթ են ուզել ու թղթերը փահեմ, հաշվարկը փահեմ, ու չեկերը փահեմ, փողը բանկով փոխանցեմ, որ կարողանամ ապացուցեմ։ Հապեծից 90-տաններին ոչինչ չի ասել, որ քես ծուգելու են։ 2000-ականներին ինձ ոչինչ չի ասել, որ ծուգելու են, 2010-ականներին ոչինչ չի ասել, որ ծուգելու են։ Մեկ էլ 2020-ականներին գալիս ասում են այն 30 տարի առաջ ինչ որ բան է ասել որտեղից։ Դե փորձան արել եմ 40 տարի։ Եթե ես նույն ձևով իմ օրենքին նշում 1 թվականի սեպտեմբերի 21-ից է սկսում, բայց ուսումնասիրություններ կա որտեղ ավելի հին են գտնվում։ Այսինքն, բանօրենսա ոչ միայն չի նպաստելու կոռուպցիայի կանխարգելմանը, այլ մի բան էլ բացասաբար է ազդելու, ասենք ներդրումային միջավայրի վրա, որովհետև ցամգածած այդ ներդերման գործընթացում ձերբերման գործընթացում մենք էլ արդեն ստիպված մի հատ այս անալիզ ենք անում, իհարկե, որըլ գնում ենք, որ դեռ չենքara ճշտենք, այս գույքը կարողա ինչ-որ մի բան, ինչ-որ մեկի հետ ինչ-որ շփով կապված ա ելել, որ հիմա ելան մեր քննարկեն։ Ահա։ Ա արդեն իսկ բացասաբար է ազդում դա ողակե ազդեցությունն է եւ երրորդ է, շատ բացասաբար է ազդում նաեւ ներդերքին ներդրումների առումով։ એમ բոլոր մարտի կովքեր ներդրումներ անում էին ու պիտի անեն մոտ զգալի մասը դրանց կառանաց վիճակում է չգիտի իրաց սոսու ուսումնասիրություն կա չկա ներդրում անի թե չանի որ ներդրումանի 100 գալու են դալել են ուզելով հասկանալ ինչա մի সে վիճակը չկարքա որելի բարձրն են ինչա դալել իր հերթին Երկերորդը սեփականության իրավունքի նկատմամբ օտոնչությունները եւ ստանդարտի թողածումը ինքնին նույնպես առաջացելու է լրջագույն խնդիր։ Հասկանալի։ Դա մի պահ հանդրադառնանք հաշտության դեպքերին, երկրի վարչապետը հայտարարում էր, որ կայլի է բանակցել դատախազության հետ եւ գալ հաշտության։ Հիմա այստեղ ինքնին դա չի առաջանում կոռուպցիոն ռիսկեր։ Էդ Այդ գնահատել օկերնայթ փարիսեական եւ հերթական սթի դաշտը անհնար է բանացել լեո գալ հաշտությամբ որովհետեւ օրենքը նախատեսում է որ անձը ով կարող գտնի որ ես գուիքա ապորինիա կարող է գալ բանացել եւ վճարել արմավազան գույքի շուկայտան արժույն 75% եղակ 3 կարճ ուժն ու վճարեք այդքանով կορնեմ Հա վշոր դի դաշտից է այսինքան սա բանակցությունների մասին չի խոսք ու էլի դեպքեր կան արդեն դեպքեր կան որոնց արդեն գողի գույքը տվել են որպեսզի գլուխը ազատ են դեպքեր կան որտեղ մարդկանց քրեական գործերով վախեցրել են ձերից գույքը վերցրել դեպքեր կա որտեղ մարդկանց այ քրյական կալանքներով են վախեցրել ինչ որ գործ ընդհանրների շրջանակներում։ Դեպքեր կա որ մար մարտիկ միցը եւ հաստատել են որ ապուրինի օղակին է վերելել պետությանը։ Մարտիկ կա որ միցը ինչ-որ ինչ-ինչ այլ բանակցությունների արդյունքում են նվերներ արել։ Եդ Ես արել, ես նորից ասեմ, պետությունը իրավունք չունի նվեր ընդունելու։ Չկա, նման իրավունքություն չունի։ Ինչ-ի՞ն նշանակում պետությանը նվեր ենք արել։ Այսինքն պետությանը նվեր անելու կոնսեպտ կարող ալինել, բայց լրիվ այլ պայմաններում։ Ի՞նչ կարող ալինել պետությանը նվեր, եթե որ կողմը կք չկարող լինել պետությանը նվեր, երբ որ այս պահին քեզ այդքան փած մեծ տվյալական գործընթաց կա։ Դա ինքնին արդեն իսկ բաց կորոպցիա է, ոչ թե կորոպցիա ռիսկ, այլ կորոպցիա։ Հիմա երբ որ մենք հաշտություններից են խոսում, առնվազն այն ինֆորմացիաները, որը կապ դա մալա ֆորս արվում, անիմաստ փորձա, որ գնանք մի հատ հաշվենք, մի հատ բուջը տան գնա, հաթենք մեկ լան գնա, տենք կարողք ու ինչ-որ բան տեսնենք, այս 75 գողչամի։ Անիմաստ է։ Որովհետև այսօր իշխանական ծածկներ ունեց

But once also once also that luckily that Titer class is it's still luckily that Titer can be a lot of shortages, so let's say the law, the liquidity of the assets is 40% of the capital. For what reason? The liquid value of the assets is 70%. And around the minimum guarantee can be 80, can be 90. So, in Iran, this structure is absurd, and what is intended is to get a profit. So, let's say that it is originally, let's say in the 90s, there was a business, these are other examples ինչով մարդիկ սինցած ենք Facebook-ի պատմությունների տակ են մնացել բայց դեպքերը շատ հստակ են դեպքեր ունեմ օրինակներ ունեմ մարդ թե 90-ականներին եղել է շատ հայտնի բիզնեսմեն որը Վետերգա պաշտոն չի զբաղեցրել մոտավորապես այժմանակ workflow-ի ու ՍՊՍ-ի գումարը ցանգերից ունացավ նա թա մայր կաներ կրել հսկայական ծավալների իրականացրել է շատ ակտիվ բիզնես գործունեություն Վաներովը բեմը դամաշխանային վետերանների մեծ քեֆա փինասավորել հայկական հավաքականի սպորտային թիմերից մեկին տարել արտասահման երաշխիվ։ Էտաստի շանի հարուտը պետական պաշտոն չի զբաղեցրել։ Ոչ մի, ոչ մի ես են չէ որ պապան զբաղեցրեք հերուտը, ոչ մի կապ չունի։ Ինչ սնականների վերջին ընդトルվելա ազգային ժողով ու դրանից հետո պաշտոններ զբաղեցրել։ Հիմա ոչ թե գալիս են ու ասենք 2000-ականների վերջին ինչ որ արիթ հիմքը հանդիսացել, որի շրջանում Իսկ այս ժամանակը հատվածի գույքի օրինակ անում։ Ես քանի որ դատախազության տրամաբանությունը հետեւելնա, եթե դու հարուստ ես, չեմ կարող ապացուցել, պետք է ապացուցեմ, որ դու հարուստ ես։ Հետևաբար գալիս եմ 90-ականներ, ասում դու չեր կարաս ունենալ, ասում ոչինչ չի կար ունենալ, արել եք այլ գործունեություն, ասած թե չէ, դա դա փոխանցում չի։ Դուք ինչ ցույց տալուք որ դուս այդ կողմում ොරը փոխանցել, ասում 90-ականներին փոխանցում չկա, կա բայց քիչ է, ով է փոխանցում։ mm. Կան իգեր։ Այդ բանը՝ դրա մարքսի օրդեր, դր, ասում գնա ճարի դրա մարքսի օրդեր, որտեղը վստացել եմ այստեղից, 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 Ռուսաստանը այս գործարանը տալել Հայաստանին, չգիտեմ, պայմանական եմ, ասում, կոշիք, զերնոց, է ասում։ Կոշիկ ձեռնոց, այնտեղից էլ վերելենք ամրաններ եւ բետոն կամ ինչ որ նաֆտ, որը վաճառել ենք, այստեղ է այդ ժամանակը բիզնեսն է։ Ունեցել եմ խանութ, խանութներ, որի շրջանառությունը չգիտեմ ինչքանა։ Ունեցել եմ ընկերություն, որը վաճառել եմ ես հավաճարքի թղթերնա մոտ ավարապես 1000 դոլարով անվաճառում։ Չի աշխատել հաշիվշի։ Այս դատա հաշվությունը ասում հաշիվշի դատան հավանաբար ասելու հաշիվ է, բայց դա նշանակում է մարդի ստիփված մեզ որպես փաստաբաններ դեր ղերավում են։ Բավականին որ պայմանագրային հարաբերությունների մեջ ենք մտնում։ Մեջանում են մեր ծառայությունների համար հսկայական աշխատանք հարվում։ Մենք իրենք այդ բոլորս վկաների հետ ենք աշխատում, փաստաթղթեր են հավաքում, Դա դա խազություն է սկայական ռեսպորտներացացումը դուք ընդդացի արժույքով։ Դե հատուկ վարչություն ստացվեց։ Որից հետո մեն գնալու ենք դա դեռ դեռ ասել գիտեք ինչ, հավայտ է նորմալ է, լես մարտինոս նականներին էս ընկերությունը ավաճառել էս գումարն աստացել է։ Եթե օրինակ հիմք հանդիսանում է ինչ-որ մի առիթ 2000-ականների վերջին, եթե մեր օրինքի logical line-ը դիմաստով logical-ներից մեքո մենք առանձին դա քննենք, կհաստատվի, որ գումարը բրնդագանձ չի, այստեղ բրնդագանձի, բայց այլ ների ուրիշ պատմություն Բանորեն հենց Ձեր այս ամբողջ ընթացքում նշած խնդիրների պատճառով է, որ հիմա այս օրենքը քննվում է, այսինքն քննվում է ճամարադրականությունը, հա, ճամարադրական դատարանը։ Օվելին ասեմ, օրենքի ճամարադրական դատարան դիմելու բժիշկը, ես եմ դիմումը ես չեմ ներկայացրել, հավապատասխան դիմումը ներկայացնելու բանին ընդհանրվում է, որ հավապատասխանաբար խնդիրներ կան տեքստից եթ�խում, բայց պրակտիկան ցույց տվեց, որ այդ ֆունկցիները ոչ միայն կան, այլ դատական համակարգը դա որևէ կերպ չի փորձում փոփկասնել, մեղմել, կարգավորել, դրա շրջանակներում ինչ-որ լուծումներ տալ։ Սահմանադրությունը համահույն ունի գենաբանը, իսկ պրակտիկան դատական, վիճեհական, դատական դերևս առանձին հարցեր կա, որին մասին պետք է անդրադարձ կատարվի, բայց ֆունդամենտալ խնդրերին առիջանում։ Աս է, բանը Անձը ես Facebook-յան էջով դարձել, որ բոլորը ունեն հաշիվներ եւ ցանկանում են իրենց մասին տեղեկությունները տարածել։ Չդժվարան գալել, որ անձը կարողա ցանկանա իրա տեղեկությունները չտարածել։ Հիմա շատ բարձր օինակներ կա, երբ որ մի գուալիթով աշտում են 10 հոկի եւ 10 հոկու բանկային տվյալները տալիս են բոլոր 10 հոկու։ Այսինքն աշմնայս մարտու մուքի իրականում կուննա, այդ մարտու բանկային հաշիվները վերցրել ու տալիս են ինձ, ընդ որում ինձ բանկային հաշիվներն է վերցրել տալիս են այդ մարտուն։ Ոչքան դեռ նորմալ, ոչ մի խնդիր չկա։ Ամենաառաջին ցորձերում կար հարցումներ, որով արել են օրինակ քակմարմիններին, մի երեքից եր մարդու աննա գրած, մարդած տվյալները տվեք։ Վերջին ցորձերում Աննա գորցի մեջ որնյութերը քան մնացած անունները փակված են։ Արաջին ոչ մեկի անունը փակված չի։ Ամենաառաջին գործերը, որոնք եղել են դատարանում, ողարկված բոլորի անունները մեջնիշված է։ Հիմա հարցը հետեւյալն է, աննական եթե հետո փակել են ընթադրումը հասկացել են, որ պիտի փակեն։ Հիմա աննական տվյալների նման արտահոսք թույլ տված անձքաղ պատասխանատվության ենթարկվել, ուրիշը։ Որը ըանցնի, լուսենք որ պատասխանատվության երթարկ։ Մի՛ չէ։ Հետևաբար նման օրենձական կառկավությունները, որի դիմաց չկա պատասխանատվություն եւ կարան ամեն ինչ անեն եւ տեստավորեն փորձեն։ Տ Data հաշվության ներկայացիներին անզնապես որևէ բան չունենալով նրան դեմ, ես դեմ եմ որի մարկերից նրանց աշխատավար տրվի։ Բարս պատճառով, չեմ կարող բոլորին անվանական ասեմ, բայց առնվազն մի մասին մեր գրասենյակում իրենց ստացած աշխատավարձիկ տեսով աշխատանքի չի ընթոնի։ Կա՞նք ո՞նում։ Մասնահիտական ռոյակ։ Այո, որովհետեւ մենք ինչ ենք կարել։ Տրամաբանական բարձ խնդիր։ Ինը われています տեղի ունենում։ Իհարկե, ակնհիտա, որովհետեւ այն ոտնում դետերմինատ կորակվի, բայց པարզ օրինակ বেরեմ, եթե դուք գիտեք, որ Ղազախստանյան տվյալավորություն շրջաններում տվյալավորություն պետք է լինի։ Դուք քերականի՞ թե Ղազախստյանի մասնագետ կընդունեք։ Արցենտալիզացիա։ Դուք գիտեք, որ դա տվյալարան է քաղաքացիական դատարաննա։ Դուք ընտրեք քաղաքացիական թե քրեական դատա։ Ընտրեք քաղաքացիական։ Ահա։ But you don't controlen datahausen, datahausen, and vorumen datahausen-ները, որոնք ապելի փորձարու են, լավ են, իրենք datahausen-ն դարը, որ քրեականով զբաղվում են, չեն գնացել։ Հիմա ես գտնում եմ առանձին datahausen-ները թող իրան չհերթ չվերցնեն, սա չեմ ուզում անվանական լինի, բայց համակարգային խնդիր է։ Եթե որ այս դատարանում ինչ-որ հարցադրումների process-ների մեջ է, այսինքն ես կարամ իհարկե Ոն դիմաց գոմը դա տննին դավճի դիաբետը։ Ոն չէ, բայց խնդիրը կայանում է հետեւյալում, ինչ որ մարդիկ ֆինանսավորում են ինվեժարաց արկղերը հաստին։ Ներառյալ լինի, այսինքան գալիս են դատարան ու դատական процеսում ինչ որ հարցադրումներ է ձևակերպումներ է տեղի ունենում, որոնք որևէ առնչություն ունեն քաղաքացիական տվյալառության հետ։ Դա կան գալում է որ պետք կլինեն լավագույն մասնագետները, որ դա ոչ թե քննի դենա, որ ես կբարձրեմ թե կհախտեմ, որքե լավագույն մասնագետը միշտ կարծել կհասկանա։ Կոնեն ամոստագիտական արժանապատվություն եւ հմտություն չի բանալի չի։ Մեծ հաշվով կշահի համակարգը։ Ընթանում դա ցին կամ անն ինչ որ հարցեր, որոնք շատ ավելի բան կլուծվեն։ Հիմա մոտավորապես ես այդ նոր ասի փորձագետներ դպավորություն ունեմ, թեes գործերը կնվում են ոչ թե օրենքի իմ առվա, այլes օրենքի հիմա իմ վրա դասախոսության ընթացքում պատրաստված այդ սլայդներում դրված նյութերի դիմ առը։ Հսա իհարկե միքի ճուրջացնում եմ, թե՞ մոզում բանի դպավորություն լինի, բայց սա իրականում դրժանգու խնդիր է։ Բանը ու բենը նampo pelov amar մեր հաղորդում ինձ ավարտին հատուկ ավարտին կտամ հանրահաճո պոպուլիստական հարց։ Իրականում հանրային ակալումներով, հանրային ճապուններով, որոնք իր սուբյեկտիվ են, հա այն ամենանից, մեր երկրում կան ապորինի հարստացած մարդիկ, շատ են օլիգարխները եւ իրենց պետք է պետությունը, բաժի եւ այդ ընդունված λεքսիկոնը կա, հա վերադարձվի պետությունը, վերադարձվի հանրությունը։ Կամ 100%-ը հատված է սա ճշմարտության համարելու։ Ես որքան որ հասկանում եմ, դուք ոչ թե այս ինստիտուտին ներդման եք դեմ, այլ օրենքի խնդրահարույց լինելու մասին եք խոսում։ Ոնայք, քոնտիլը։ Իմահ հասցե։ Կարանու՞ր ավելի լավ որենք ընդունել այդ ինստիտուտին ներդնել եւ այդ պիսով լուծել այդ խնդիրը։ Այլեւս չեն լինելու ապօրինի հարստացումներ։ Այս խնդիրը վերջն է։ Պետք է երեք մասի բաժանեմ հարցը ու մենք ամենից պատասխանենք առաջինը։ Բոլոր մարդիկ պետք է բայց տեսնա առաջնային ֆունկցիանն է որ բոլոր մարդկանց ասի որիորջան դա ապոլիմի է ըհը յենթադրել որ ինչուл ունեք գուի կոորդինատանը ե պահանջել իրաբรรնակաց որպես յենթադրություն որպես պրոցես առանց ապացույցների առանց գործընթացի այսինքն չի կարա ինչ որ մեկը ինչ որ մեկը գտնումა որ արդար չի որ ես ունեմ գիտեմ ես twitter-ի registry-սը գտնումა որ պետք է շորաուղի հիննիկավալի նորին մեկը գտնումა որ եւ ավտոմեթ գեներանսը սերժանի չէ մեկը գտնումა որ արժաննի ավելի հա ça ցանկությունների ցանկն է որ պետքա մաքրվի։ Սա առաջին քննինն է։ Երկրորդ քննիրը եթե մենք խոսում ենք որ նախկինում կան մարտիկ ովքեր հարստացել են, հապեն երեւ ուզում ենք այ իրենց հարստության օրինականությունը ստուգենք։ Դա ապրինի գեշերն ընդ գտավ ասել օրենքիդ ոչ մի կապ չունի։ Ես կրկնեցի, կան երկրներ որտեղ կարելի է ցորցանել ինչ որ պրիվատիզացիա եւ սեփականաշինության գործընթացները կքննարկել։ Բայց Ինչ կանով է դա օգտակար, թե ոչ օգտակար, սա պետք է լուրջ հարցային քննարկում ասնի։ Ընդհանրապես էլ է, որ մի ասեք մի բան, արեք մի ուրիշ բան։ Ախր, մենք ասյտ ենք ում զեն որ կոնկրետ սպეციֆիկ սա մյժին մակարդակյում մասնագետներին է։ Իրանք ճիշտ են անցնալու մեթոդյուրի շարսը, որտեն։ Նայեք, եթե մենք ասում ենք, եթե մենք հասկան տարբեր գործիքներ լծված ամիկացային մեջ ու մի հատ դասական իմաստով, բազմոցը ասենք, ուզում եք ոչ ասենք, ուզում եք Գիտյալ ասեք, հա՛, իապսանդ, այս բառը ուզում եք օգտագործեք, այս տստ խոհանոցային ճաշակի։ Ճաշակի։ Այեթե մենք խոսում ենք նրա մասին, որ կոռուպցիայከል խարգելման փայմանագրերը, պարտավորությունները սահմանող միջազգային պայմանագրերը նախատեսում են նման գործիքակալ դա ապակային ամիտված, որովհետև ինքս ամալ առաջնային ֆունդամենտալ կարևորությունը կայանում է նրանում, որ բացառենք ապակայում կորուպցիոն երևույթները կամ նվազestենք բացառելու մի քիչ բաղոր-գոր լինի դրա համար պետք է մենք համակարգեր ձևավորենք ոչ թե համակարգեր քանենք մենք հիմա համակարգերը կանդում ենք մենք այն որով համակարգերը ինչ կանել աուները դնեն նախքին կորոպացված չգիտեմի՞ս չէ նորմալ համակարգեր են որոնք կարելի էoverline լավել որոնք Կարելի է նաև ուրիշ անձամբ ունեմ եւ արդյունավետությունը տեսել եմ, որ եթե ճիշտ աշխատանքի դեպքում երբ 3 տարվա անցքում կարելի է ցանկացած համակարգ ֆունդամենտալ փոխել։ Որոշ թերություններ կմնան, թերությունները մարքանս հետ կփոխվի, ժամանակի հետ կփոխվի, բայց կարելի է։ Եթե մենք խոսում ենք, որ մենք նախկինի ինչ որ բաներ ենք ուզում վերանայենք, դրա համար գործիքակազմը ոչ թե այսօր պիտի գանք, ասենք ամեն քողողոսոմեն կոձարի կո, վերջնակ դա ինքնին այդ մտայնությունը պետության տեսակետից ապորինիա որով հետևի սկզբանե մարտկանց անգմեղության կառավարկաձի եւ սեփականության օրինականության կասկածի տակ դնում դա նշանակում է որ ինչու մեկը բաղը պիտի գա հսիա դուք դամ այս մեքենա ապորինի ես երբոր ապ ասում եմ որ պետք է ամնիստիա տիրարվի գույքային մաքրվի եւ բարձដաշտ մտնենք որից հետո սկսենք ծուգել իժենք ասում եմ այս նորերը որ հիմա իշխանության են իրանցել պիտի ներենք ասում եմ ներելու հարցը չի mm. ես ոչ ասում եմ իդան zwischen Nachkindelingen wo China's Nachkindelingen wo Ortsheimnomenklatur-ը ասում յողություն մենք պետք է համակարգերի ձևավորենք համակարգի ձևավորելու տարբերակը գիծն է դու չես կարող անընդհատ վերադառնալ 91 թվականի գործ ընդհանրoster եւ սկսես անընդհատ ցել մերջին մաթեմատիկ սա օրինակ են վերը։ Մենք եթե 91 թվականին ինչ-որ 1.30 տարեկաներ ինչ-որ եղանակով գումար աշխատեն, որ սեփականաշնորհաձ Process-ը սկսել, դե쎌ա մարդիկ ինչ-որ ձեւ սեփականաշնորհում են, ինքն էլ ամաստացել այդ գործը ընդունած։ Պայմանական լրիվ ավծարք օրինակ են վերցնում։ Հիմա եթե ժամանակ դա չեր կարելի, գայք բրդունենք, այդ մարդը կարող է 5 տարի ել նստել, դրանից հետո այլ չի լանի։ Ըն որ մինքը pedagog պաշտոնիա չի որը ասեմ, ինքը պիտի բրդել եւ այլն։ Հիմա Գիտཔ་ին շարունակել հետ զարգացրել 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 զարգացրին եկել ենք հասել ենք մի կետ հիմա ես կետը մենք ենք աշխում աշխում ապորիների մոտպեսի լավ պատկերացնենք ինչի մասին եմ խոսում վարթանային ղեկավարները գրամ քենդի ապորինիա պետքա գնանք քննարկենք այն ինչն աստականներին ոնց են գործարան սեփականաշնորել վերում եմ լավ բիզնեսի օրինակ դրական բիզնեսի օրինակ օրինակ վարթանային ղեկավարների հա բանը որ պես դրական ֆիլանդրոպիա է զարգացնող բիզնես ունեցող արտահանող Եվ դրան <-Twe> է կարևոր contention-ը։ Լուրերով պետք է որպես դրական օրինակ են վերցնում, այլ բոլոր բիզնեսներում ոչ շատ են։ Ինչ-որ տես որպեսի անուններով շուգենանք տարբեր ներկրողներից սկսած, տարբեր արտադրող արտահանողներով ապավտած, տարբեր գործարաններ սեփականաշնորհած կամ չսեփականաշնորհած զրոյից կառուցած, բայց գործ ընդհանրներ են, որտեղ առաջնային փողի աղբյուրը չեն կարողանալով ապացուցենք ոչ թե նրա պատճառով, որ դա ապորինի, այլ որ դա տեղի ունել է նշանականներին եւ ուղղակի չկա հետքը գործընթացը չի եղել փոխանցումով։ Գործընթացը չի եղել լրիվ, ինչ ասենք, արձանագրված։ Էլիավոանական են ծառայություններ, որը այսօր կա Հայաստանում բազմաթիվ ընկերություններ են, հաշվապահական, աուդիտորական ծառայություններ, որը կա Հայաստանում այսօր չի եղել 92 թվականի Երևանում։ ԵՎԱՊ-ը բոտը ցանաբար է ամբողջ process-ները, հանքարությունաբերության հա կորպ, բան ամբողջ այդ գործարանային բլոկի սեփականաշնորհում է նելգետիկ համակարգ։ Ինչոր մի մասը սեփականաշնորվել է, մի մասը չի սեփականաշնորվել, ինչոր մարդիկ ունեցել են փոքր հետքեր, ինչոր մարդիկ չեն ունեցել փոքր հետքեր, բայց ունեցել են ինչ-որ գործարաններ, ինչ-որ մեկը հացի արտադրamas ա ունեցել։ Մեկը հարկերը վճարել է, մեկը կարող ա վճարել ա կամ չի վճարել, բայց մենք ինչ որ մի բանի պետքա գծ կծենք, որովհետև չի կարող լինել մի վիճակ որ մենք որպես պետություն ապորինի համարենք, պետույան, դապ, են, զցեվակեր, համար ենք Հայաստանի Հանրապետության ամբողջ բնակչությանը։ Դասախոսները դա պարապել են ձևակերպել համար համազգաց մեծամասնությունը չի ձևակերպել կամ ձևակերպել է հարկեր ճիմուծեր։ Դասատների մեծ մասը պարապել են բրիշների մի մասով ունեցել անաշխատཅակամուտ, այսինքն մենք ինչ ենք ասում, բոլորին բերեք միանգամից համարենք ապորինի ոչ։ Բոլորը պետք է համարվեն օրինական։ Այդ խնդիրը կայանում ա նրանում, որ եթե կա հանցագործության այդ կապված նման երևույթներ, սպეციֆիկա <sus> շորքի դերվագներ սպეციֆիկ դուրացման դերվագներ այ դերվագների դրվակներ, հետ կապի կոնտեքստը կարելի է ուսումնասիրել կարող լինի տրամաբանական եթե ժամկետների մնացած ընթացակարգելի առումով ճիշտ կազմակերպվի եւ ապագային ուղղված ցանկացած գործողություն որը կբացարի ապագա այսօր անցած տարի ապագայն նկատում կար ժամանակահատվածի մեջ ինքը թույլատրելի է այն դա կարող է բերի արդյունավետության ցանկանում շատ օգտակար զրույցի համար դուք եք